Բարև ձեզ, մի հատ ուղարկեմ ու միանում եմ notification-ը ուղարկեմ։ Մեկ արկյան։ Okay, շատ բարևներ ձեզ, ողջունում եմ, հուսամ տենց էլի լավ դրամատրության մեջ եք, այսպես ասած, ես ոչ, ինչքան էլ որ փորձում եմ, փառք Աստծո առողջություն կա, բայց այս ամեն ինչը շատ տագնապալի է, ինձ համար շատ տագնապալի է տեսնել այսօրվա մի տեսակ իներտություն կա, ինչ կա, եթե սխալվում եմ ուղղեք էլի, որտեղ հետևում եմ ցույցերին, ցույցի ընթացքին եւ այլն, եւ տեսնում եմ, որ մի որակ կա, իրենք սակավաթիվ չեն, իրենք գիտեք ինչ որակի հետ եմ ես այսպես համեմատում, որ տարբերությունը խելացի ու կատարյալ ապուշ մեր դեպքում ժեղ մարդկանց միջևն է, որ ժեղ ու ապուշը շատ ինքնավստահ է ինքը իր ժեխային տրամադրություններով, մտադրություններով ոչ մի տարօրինակություն չի տեսնում իր կյանքում, իր գործելակերպում, ինքը բացարձակ ինքնավստահ է։ Օրինակ ժեխային սինդրոմով տառապում է 5000 զինվորների մահվան համար ուղղակի պատասխանատվություն կրող խուճուճ կենդանի, որը, ասենք, իր երեխուն չարաշահելով, ինչ որ խաղալիքի հղում անելով, արդարացնում է հողերը թուրքերին տալը։ Ու նաև նախապատրաստում է, որ էլի տանք։ Ինքը ժեխ է։ Ու ինքը ինքնավստահ ժեխ է, ինքը ունի տենց պսիխոպաթիա էլի, ու իր անհատական պսիխոպաթիան ներսի գտնվում է նույն հաճախականության վրա, ոնց որ այն ժեխի հաճախականությունը, որի վրա ստավկա է դրել բրիտանա-թուրքա-իսրայելյան հետարքիր հատուկ ռազմական հետախուզական կոնգլոմերատը, որը ծրագրավորել է այս ամենը եւ վերել թափել է մեր գլխին։ Ժեխը կոկոլանասուն է, այնքանով որքանով ինքը մտնում է ազգային ժողով, ինքը պետական դավաճանություն գործած լինելով, սահմանադրական կարգը տապալելով, վարչապետի աթոռը զավթած լինելով, ինքը ժեխ է, ինքը մտնում է այնտեղ, որտեղ իր տեղը չի, հունական ասացված կա, դոսեթեսի ստոխորյատի, թասուկատի ստոկրավատի, այսինքն գեղցուն, սխալվի ու գեղցուն քո հյուրասենյակում բասկաթոռ առաջարկի, ինքը կգրավի քո ննջարանը, որտեղ ժեխ է, Համար հին հունական ասացվածքով ժեխին նույնիսկ հյուրասենյակի դուռը չպետք է ցույց տալիս, այսինքն ժեխը չի կար ազգային ժողովում ընդդիմադիր ուժել լինի։ Եկել է մտել է ժամանակին այդ ժեխը, եկել մտել է յանամ թե ընդդիմադիր գործիչ որպես ազգային ժողով, այսօր ինքը սենց ամբիոնը օգտագործում է իր ննջարանային կարիքների համար։ Ինքնու իր աննասուն կնիկը է, ես իրանց համար ոչ մի գեղեցիկ բառ չունեմ, ես երևի տենց միակն եմ եղել այս ամբողջ ընթացքում, որտեվ ես շատ հետաքրքիր պատկերներով ու հետաքրքիր զգացողային երևի ինտուիտիվ ու ինտելեկտուալ իրար հետ աշխատում մոտ, ես ունեմ թե EQ-ի և IQ-ի հարմոնիա, որով ես ղեկավարվում եմ ու ես տեսնում եմ նկարները, ես տեսնում եմ ինչպիսի զգացողությունների հետ են իրանք ասոցացվում։ Իրենք երբեք մաքուր չեն եղել, իրանք ժեխ են։ Ու ժեխը ինքնավստահ է։ Իսկ խելացիները իրենք անինքնավստահ են։ Խելացի, համեստ, բարեպաշտ, այսպես իր կյանքով ապրող ինքնաբավ անձնավորությունը, քանի որ ինքը ժեխությամբ չի զբաղվում իր կյանքում, իր համար անընկալելի է ինքը չի հավատում, որ ժեխը կարա տենց բաներ անի, որ կարա տենցը լինի, ու դա շատ վատ, սխալ մտածելակերպ է, այսինքն նույնիսկ ցույցերում դուք հանուն հայրենիքի կանգնել եք, խոսում եք, էփվում եք, ձեր դիմաց մեր ազգային ժողովը գրավել է թուրքի կողմից առնված պրոստիտուտկա Նիկոլը, հասկանում եք,
Բարդել է սարքել երկիրը, ինքը մեր ազգային ժողովը սարքել է թուրքական ժողով, մեյդան է սարքել, մաջլիս է սարքել, ու կոնկրետ մեր վրա խնդում է, դուք դուրսը կանգնել եք խելացիներով, ինչ որ տենց խելացի բաներից եք խոսում։ Ձեր ներքին նաստրոյկան չպետք է մի վարքյան կասկածի, որ ինքը ժեխի հետ գործ ունի, ու որ ժեխը հայ չի։ Ժեխը в принципе ազգություն չունի, հավատք չունի, ինքը ոչինչ չի հարգում, ինքը արժեքներ չունի, ինքը ընտանիք չունի, ինքը կրթության նորմեր չունի, ինքը որևէ երևույթի դասական մակարդակներին անհաղորդ է, սննդի դասական այսպես հետաքրքիր էլի, գուրմե մակարդակներին անհաղորդ է, երաժշտության գուրմե մակարդակներին դասականությանը անհաղորդ է։ Ամենքը ժեղ կարա ընտրի, ու այդ ժեղին կանան անենց մի հատ մանիպուլացնեն այդ խելացի հասարակության դեմ, այդ խելացի հասարակությանը թվում է ինքը ինչ-որ փոքրամասնություն է, оказывается։ Հա, իսկ այդ ժեղը յանամ թե մեծամասնություն է, ու այդ ժեղը մեծամասնություն չի։ Ժեղը ժեղը։ Ու ստավկան դրվել է դրա վրա, այսինքն այն քանի տոկոսը, այդ 52%-ը, որ չեք գնացել ընտրությունների, դուք այն ժամանակ էլ եք թողել, որ ժեղը ինչ-որ իրա բանով զբաղվի քաղաքում։ Վալանտը հելել է պարահանդեսի, ու դուք հենց նստած մտածում եք, որ այս Վալանտի 5 րոպեով սարքած Փարիզյան բուտիկից դուք դուրս եք գալու շատ թանկարժեք օծանելիքներով, ժամացույցներով եւ հագուստ եղենով, ու որովհետեւ կարող է այդքան էլ տենց չլինի։ Այսինքն կարող է ինքը Զանգեզուրի իսկականից չի էլ ուզում ծախի, կարող է այդքան էլ մեղրին չի ուզում ծախի, դե հիմա մի հատ ճանապարհ է, թող գա թող անցնի, հայն չանենք, գնանք Թուրքիա առևտուր անենք, հա, հետո ինչ։ Որ չլինի ես այս ժեղի կողքը չեմ ուզում ապրեմ, ես ինձ սնոբ ժեղն է, բան ես կթողնեմ երկիրը կգնամ բան սենց բաների մեջ ընկած։ Խիարա թող ժեղ թողնի գնա։ Ավելին ասեմ, դու իրա ձեռը տուր $2000, հա, ոնց որ Թուրքիան է տալիս, իրա վարձկաների ձեռը գնում է Կաշմիրա գցում Պակիստանի յաները, որ հնդիկներին բզբզան, դու այդ ժեղը որ թուրք է սիրում, Արտոմսը դիր ձեռը $2000, ուղարկի Ստամբուլ ընդեղ ապրելու, $2000 տուր, իրանք տեն սիրում են, չէ, մեզ չեն թողնում, այստեղ բռնապետություն է, թող իրանք գնան ոչ բռնապետական Թուրքիա, որի հետ իրանք ուզում են Հայաստանին օգտագործեն, ինչ-որ կապերի մեջ մտնեն, ունդեղ անեն ինչ-որ ուզում են։ Մենք գործ ունենք, դարը մեկ, մեր դեմ կրկնվող առնվազն դարը մեկ, սիստեմատիկ բնաջնջման սցենարի հետ, որի գրողը նույնն է, իրականացնողը նույնն է, իրանք որևէ խղճի խայտ չունեն, որտեղ իրանք խիղճ չունեն, ժեղը չունի խիղճ, ինքը իրան չի կարա խիղճը խայթի, որտեղ դրանից չկա։ Լորենս Արաբացու ծրագիրն է իրականացվում, ու ես հենց հատուկ բացել եմ կարդամ, ասել է, եթե հայերին երբևէ հնարավորություն տրվի, եթե նրանք իշխանություն ձեռք բերեն երկրագնդի որևէ անկյունում, նրանք ամբողջ մոլորակի տերը կդառնան։ Նրանք կխանգարեն հասնելու մեր բաղձալի նպատակին, տիրելու հայկական բարձրավանդակին, ստեղծելու մեծ միջին արևելք։ Լորենս Արաբացի 1919 թիվ Փարիզի խաղաղության կոնֆերանս, հարցազրույցը վարել է ամերիկացի լրագրող Տրոցկ ու մերձավոր բարեկամ Լինկոլն Ստեֆենսը։ Այս նույն ծրագրով նրանք առաջնորդվում են այսօր։ Այսօր, երբ որ ես նայում եմ օրինակ մեդիամիջոցների, միջազգային մեդիամիջոցների արձագանքները ցույցերին Հայաստանում, ես տեսա որոշակի հարգանք հայի տեսակի հանդեպ ֆրանսիական մամլոմիջոցներից, գերմանական մամլոմիջոցներից, ռուսական եւ այլն, որովհետեւ ֆիքսված է, որ մեզ ոչ թե դավաճանել են, մեր վրա առևտուր է եղել, ու այդ առևտրի փաստը անվավերացնելու է թե այդ հայտարարությունը ստորագրողներին, թե չգիտեմ մասնակիցներին, թե դրանից բխող գործողությունները կատարողներին, որովհետև իրենց համար այս Լորենս Արաբացու, այս հետաքրքիր sneaky plan, հա, այս ստակից փորելու բան, այս վիճակներում, իրանց նպատակը այն է, ինչ որ երեք Անդրանիկ Քոչարյանն էր բարբաջում։ Իրանք մեզ ստիպեն ընդունելու, որ մենք կոդրված ազգ ենք, որ մեր բանակը չհաղթող բանակ է, եւ մեր ազգը
Կոտորածի ենթակա, ընդ որում ավտոպիլոտով էլի, մենք այդպես դարում ենք գնում են կոտորվելու։ Իրանք ուզում են մեր մեջ դնեն, կոտորվողի պսիխոլոգիան մենք դա ընդունենք, որպեսզի իրենք տիրեն այդ ամբողջ ուրեմն տարածաշրջանը։ Եվ մի մտածեք, որ 1919 թվականին նա ասում է ինչ որ հին բան, կամ դա այն ժամանակ էր, իսկ հիմա այդպես չի։ Սա Մեծ Բրիտանական ռազմավարության առանցքային ցուցանիշն է, որը օգտագործվում է հենց այն process-ում, երբ որ օրինակ Անգլիայում որոշում են, որ իրենց MI6-ի տնօրենը պետք է լինի թրքախոս, Լիբիայում ծնված մեծացած արաբերեն խոսող, մայրենի լեզվի պես թրքերեն խոսող Ստամբուլում մեծացած, Ստամբուլում ապրած, երեխաներին Ստամբուլում դպրոց տարած մեկը, որը Էրդողանի մտերիմ բարեկամն է։ Եվ նույն թագուհու ռազմավարության շրջանակներում Բրիտանիա, Իսրայել հետաքրքիր կապի գծով եւ Թուրքիա նաեւ։ ԱՄՆ-ի ՑՌՈ-ի տնօրեն ընտրվում է թրքախոս տնօրեն, այնտեղ էլ է պետը թրքախոս, հասկանում եք։ Եվ այն ծրագրավորումը, որ իրենք դրել են որպես ռազմավարություն 21-րդ դարի նախաշեմին իրենց դիրքավորման հենք իրենք անվանում են մեծ մերձավոր արևելք, հենց այնպես, ինչպես որ Լորենս Արաբացին էր նախանշել այն ժամանակ։ Երբ որ կարդացի այսպես միջազգային մամուլը, ես տեսնում եմ, որ եվրոպական մամլոմիջոցներում օրինակ շատ տարբերիչ է մտածելակերպը մոտեցումը Թուրքիայի հանդեպ, ավելի քննադատական է դարձել, Մեծ Բրիտանիան ոչ։ Եվ միայն մեծ բրիտանական մամուլներ, independent.co.uk, որ երկերեսանի մի այսպես վերցանում է տվել այն ամենին, ինչը կատարվում է Հայաստանում, ասում է ցուցարարները Հայաստանում շրջապատել են ազգային ժողովը, պահանջելով վարչապետի հրաժարականը։ Ասում է, որ Thousands of protesters converged on the parliament building in Armenia's capital Wednesday to push for the resignation of the ex-Soviet nation's prime minister over his handling of the fighting with Azerbaijan over Nagorno-Karabakh. Այսինքն ցուցարարների հիմնական բողոքը վարչապետի հանդեպ նա է, թե ինչպես է նա կառավարել պատերազմական գործողությունները Արցախյան պատերազմում։ Հետո Նիկոլ Փաշինյանի ընդդիմադիրները շատ բարկացած են այն peace deal, խաղաղության համաձայնագիր է սա կոչվում։ Peace deal, okay, որը վերջ դրեց 6 շաբաթ տևած կռիվներին separatist regionի շուրջ, separatist են անվանում, separatist region, but so Azerbaijan take over wide areas that have been controlled by Armenian forces for more than a quarter century. Եվ ի վերջո ադրբեջանական բանակը վերցրեց իր վերահսկողության տակ հսկայական տարածաշրջան, հսկայական շրջաններ, որոնք մոտ քառորդ դար շարունակ հայկական զորքերը պահում են իրենց վերահսկողության տակ։ Այս մի պարագրաֆով ջրեց անցավ են փաստը, որ այնտեղ ոչ միայն այն շրջաններ են, այլ ընդհակառակական հատվածներ, որոնք երբևէ ադրբեջանական տնօրինության տակ այդպես չեն եղել, բայց իրանց պետք է նախապատրաստել իրենց հանրությանը այն ամենին, ինչ իրենք պատրաստում են կատարել Իրանի դեմ։ Եվ հիմնական Իրանի դեմ գործողություններ հրահրողը, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության դեմ, իսկ Ռուսաստանի Դաշնության եւ Իրանին ենք տեսնում են նույն տանդեմում, այդ հրահրողը հենց Բրիտանիան է։ Այսինքն ուղեղային կենտրոնը այս երրորդ համաշխարհային պատերազմի ինքը Բրիտանիան է։ Գործիքը արդեն Էրդողանն է, ՆԱՏՕ-ն է, Իսրայելն է, այս կամ այն ձևով արդեն մնացյալ այդ պետությունները հարմարվում են կամ փորձում են գտնել իրենց շահերի այնպիսի վերադասավորում, որ այդ գործողությունների ընթացքում իրենք կարողանան շահով դուրս գալ, չէ ոտնահարելով, ասենք Բրիտանիայի ուժը ներկայացնող որոշակի տարրեր, որոնք իրենց կողմից շատ դժվար կլինի կոտրելը։ Ուրեմն ասում է, որ Հայաստանի ընդդիմությունը, ընդդիմադիր կուսակցությունները Փաշինյանին ուլտիմատում էին ներկայացրել, որպեսզի վերջինս 3 շաբթի օրը հրաժարական տա, բայց նա արհամարել է այդ պահանջը, պաշտպանելով իր, պահանջը արհամարում է
defending the peace deal as a bitter but necessary move that prevented Azerbaijan from overrunning the entire Nagorno-Karabakh region. Հն անասում, դրա համար է իր ամերիկյան դեսպանի հետ հանդիպում, ես ինչ ասում, ինքը պահանջը արհամարում է ի պաշտպանություն խաղաղության համաձայնագրի, որը շատ դժվարին, բայց շատ անհրաժեշտ քայլ է, որը ի վերջո կանգնեցրեց, կանխեց Ադրբեջանի ամբողջական տիրապետումը Ղարաբաղյան ռեգիոնի հանդեպ. Կարծես թե as if you were not in the planning process of this war, British services in Armenia with affiliated Israeli and US representatives and Turks running errands in Yerevan. Հանց էր տիրոջ մայրիկը, Lawrence of Arabia 21st century edition. He's not the one who prevented the war. It's Putin who prevented the war, assholes. Դարը մի քրպի սրանց արա. Նիկոլն է փրկել, ի պաշտպանություն խաղաղության համաձայնագրի, խաղաղության բայղուշ, բպրեջներ հանուն եզության, որ հայոց ցեղասպանության mastermind-ը հենց Lawrence of Arabia-ցին է եղել, ընդ որում պլանավորվել է այսպես մի քանի ֆազանոց բնաջնջում եւ միշտ Ռուսաստանի շնորհքն է եղել, որ ամբողջապես չենք բնաջնջվել. Հիմա բոլշևիկ թե ցարական, այդ իրանց գլխից մեծ բրտող բիսեդկա քշող աննասուն յանեմ թե ազգայնական Բրիտանիայի կողմից հովանավորվող ու վճարվող կուսակցություններ ու չակերտավոր տղամարդկանց խմբեր, դուք սիրում եք իգնոր անել. Իսկ դա չի կարելի. Համաշխարհային պատերազմը հրահրում ես աննասուն թագուհին ու ասում է, որ ես եզի հայվանը արհամարում է մեր ընդդիմադիր ուժի պահանջը ի պաշտպանություն խաղաղության, որը շատ անհրաժեշտ է. Ինձ անհրաժեշտ չի աննասուն, ինձ պետք է իմանամ ինչի 5 միլիարդով ես հայվանը ծախել իմ երկիրը. Ինչի ես դու այդ գործարքի հովանավոր ու ովքեր իմեջին նոր են միանում, հայտնաբերում եւ այլն, կարա գնաք տենց 1.5 տարի առաջվա, չգիտեմ, լայվերս տենց քչփորեք գտեք։ Այդ նույն ժամանակ, որ այս 5 միլիարդի գործարքը առաջարկվել է հայվան լակոտ անասունին, Պաղեստինյան ժողովրդին առաջարկում էին 50 միլիարդ դոլար, որպեսզի իրենց անկախ պետության կայացման պահանջից արդարացիորեն, այդ պահանջը հաստատված է միջազգային իրավական կանոնակարգով 96 թվականի Օսլոյի համաձայնագրերով, որը պահանջում է միաժամանակյա երկու պետությունների փոխադարձ ճանաչմամբ, այսինքն Իսրայելի եւ Պաղեստինի անկախ պետությունների հռչակում, որպես լուծում այս կոնֆլիկտի։ Եվ դրանից հետո շարունակվող ցանկացած բանակցային գործընթաց պետք է հիմնվի այդ բազայի վրա։ Այսինքն բազա, որի հիմնական drive-ը, հիմնական սկզբունքը ազգերի ինքնորոշման իրավունքն է։ Պաղեստինյան ժողովուրդը ոտքի կանգնեց եւ ասաց ոչ 50 միլիարդին։ Միայն մեկ ներկայացուցիչ Պաղեստինյան ցակման, Սաուդական Արաբիայում գործող եւ այլ մերձավոր արևելքի արաբական ծոցի երկրներում գործող պաղեստինցի միլիարդատեր, որը սաուդական գահի հովանավորյալներից է, նա էր ներկա գտնվել Տրամպի փեսայի կազմակերպած ժողովում, իսկ Տրամպի փեսան դա սիոնիստական խորագույն, այսպես Լորենս of Արաբիացու այդ մտածելակերպի, այդ տեսլականի աշխարհ կառուցող հրեական կլանի ներկայացուցիչ է, սիոնիստական, որտեղ պարտադիր չի, որ հրեա լինես, որպեսզի սիոնիստ լինես։ Այսինքն այդ կերպարը դեմոկրատներից Բայդենը, որ գալիս է իշխանության, ինքը ունի այդպիսի հայտարարություն։ Հենց ինքն է տենց ասել։ Ասել է, որ ինքն իրան համարում է սիոնիստ, բայց ինքը հրեա չի։ Դուք շատ խորացեք այս ուղղությամբ, դուք դա պետք է ուսումնասիրեք ու հասկանաք։ Այդ ժողովը կազմակերպվել էր Բահրեյնում, ներկա են գտնվել Եգիպտոսից, չգիտեմ այնտեղ Հորդանան, Արմեն Սարգսյանի սիրած երկիրը չկյանք, ինչքան կեղտոտ գործարք այնտեղ է տենց հաստատվում։ Իսրայել, Բահրեյն, Էմիրատներ, Սաուդական Արաբիա, Քաթար, Քուվեյթ եւ այլն, բոլորը եկել են, իբր թե փող գցվենք։ Այդ 50 միլիարդից ինչ որ մի տոկոս կտրամադրվի Պաղեստինի ներսի ենթակառուցվածքների վերակառուցմանը այս կոմենկոմ, անկախությունից հրաժարվելու դեպքում, մնացած գումարները հարևան երկրների հետ,
Ենթակառուցվածքային ճանապարհներ ստրատեգիական կառուցելու, որի փոխարեն թե պաղեստինցիները լիքը առևտուր անեն ու ապրեն չաղ ու բախտավոր happily ever after։ Ծանոթ է խնչում։ Այն ժամանակ լայվերից չէի լսում, որտեվ կոկոլենք իմ վրա տենց, որտեվ թրքա իսրայելա-բրիտանական թևին հատկապես Սորոս դյադյային երբեք դուր չի եկել իմ գործունեությունը եւ խոսելա ոճը, բայց որտեվ ես եմ իրանց ասել, որ ինձ դուր չի գալիս դյադ քո գործելա ոճը, ու թքած ունեմ ես քո գործարքների վրա, իսկ որոշներ տենց ծնկները թուլացած հələ որ աշխատում են։ Հիմա սենց ձեզ ներկայացնեմ, իրանց ասել էին, որ դուք հրաժարվում եք մինչև հիմա գոյություն ունեցող ողջ բանակցային բազայից, հրաժարվում եք ձեր ինքնության, ազգային ինքնորոշման իրավունքի հիման վրա բանակցությունները տանելուց, դուք հետ եք քաշում ձեր ողջ զորամիավորումները, Համաս, Ֆաթահ, ձեր որևէ տեսակի, որևէ որակի, դաժե ոստիկանություն դուք չպետք է ունենաք, դուք պետք է համաձայնվեք, որ այնտեղ այդ պաշտպանական անվտանգային գործառույթները Պաղեստինում իրականացնեն հենց իսրայելյան ուժերը 4 տարի շարունակ իսրայելցիներին պետք է իրավունք տակ իրենք գան եւ վերաբնակեցնեն այն տարածքները, որոնք իրենց թվում է որ իրանցն է, պետք է լեգիտիմացնեք 67 թվականի կանաչ գոտիով հաստատված լեգիտիմ գծից այն կողմ կառուցված վերաբնակեցված տարածքները որպես Իսրայելի սուվերեն տարածք, հետո համակեցությամբ ձեր հետ պետք է գան ապրեն այդ իսրայելացիները, 4 տարի պետք է ապրեք, 4 տարվա ընթացքում այս 50 միլիարդը պետք է ներդրվի, եւ 4 տարի հետո ձեր արդեն համակեցությամբ ապրող համայնքներից դուք կգնաք ռեֆերենդումի, որոշելու թե ինչպիսի կարգավիճակ եք ուզում Պաղեստինի համար։ Ու պաղեստինցիները ոչ են ասել, եւ այդ հանդիպումը որպեսի լեգիտիմ լիներ, իրենք բոյկոտել էին, իրանք ասել են ոչ մի ներկայացուցիչ չի լինելու այնտեղ, ոչ մի էմիսար, ոչ գախտնի, ոչ գերգախտնի, ոչ մեկ չի լինելու այնտեղ։ Իրանք բերում են այդ մի բիզնեսմենին, որը սաուդական թագավորի պրոտեժեներից է։ Որի պրեֆտեն հնտեսեք մի հատ պաղեստինցի ենք ստեղ ունեցել։ Խոսքի Արսեն Խարատյանն է գնում է գախտնի էմիսարությամբ Ալիևի հետ գործարքներ է կնքում։ Կամ Արմեն Սարգսյանը գնում է գերհետաքրքիր հանդիպումներ է ունենում, ասենք այնտեղ Հորդանանում, որի տրանսկրիպտները ես չունեմ։ Մինչև չունենամ, ես չեմ հավատալու, որ դու ազգուրած գործողությունների չես դիմել։ Դու չունես presumption of innocence, որովհետև տեղի ունեցածը 2.5 տարի եղել է պլանավորված ձևով մեզ պարտվողական պատերազմի տանելու, որ քո Լորենս of Արաբիացու աննասուն միջտան իրականանա եւ դու դրա գործիքակազմ ես։ Ու ես զզվում եմ քեզնից դրա համար։ Ուսաղ իրամոտ աշխատողներդ, ուսաղ ԱԳՆ-ի աշխատողները, ուսաղ մեր բանակը ծախած ու բանակի գլխից թռած Դավիթ Տոնոյանի ձեռետակ աշխատողները, Անիկ Գասպարյանով մնացածներով, դուք սաղը այդ ծրագրի իրականացնողներն եք, դուք խունտա եք, հասկանում եք։ Որովհետև օրինակ եւ որ այդ պաղեստինցի բիզնեսմենը պայման էր դրված, դա ինքը եկավ մասնակցեց, իբր թե հետո պետքա գնա որպես խաղաղության ղուշ, Պաղեստինում իջնի, բերի ու ասի տեսեք, ես 50 միլիարդ եմ բերել։ Տեսեք, ես 50 միլիարդ եմ վերել։ Ինքը ինքնաթիռից իջնում է ու պաղեստինյան ղեկավարությունը իրեն բանտարկում է, չգիտեմ որ թվին ես իմ ինչ հարկեր չվճարելու համար։ Այս է տարբերությունը։ Դերևս 50-ականներից մինչև օրս իրենց ազգի անկախության համար պայքարող պաղեստինցու ու 5000 դարավոր պատմության առաջին քրիստոնյա ամենախելացի ազգ, ամենաուժեղ, մենք ենք բոքսյոր, մենք ենք շախմատիստ, մենք այնտեղ չգիտեմ ինչ ազգի միջև, այս ազգերի միջև տարբերությունը։ Այս նույն գործարքը մեզ առաջարկվել, որտեղ մեծ մերձավոր արևելքը պետք է դիզայն արվի ըստ անգլիական թագուհու կայֆերի, որտեղ թագուհու կայֆերը Եվրոպայում պրծնում է, նավթի ռեսուրսները պրծնում է, չունի ռեսուրս էս անասուն կնիկը։ Ու իր դեմ այսօր Չինաստանը, Ռուսաստանը, Իրանն են կանգնած։ Իր դեմ, այն անասուն Տրամփ, Բայդեն, այդ բանը, մասոնական պիրամիդայի իր ներքևից, իր յուբկեքի փեշից են սկսում այդ ձյաձերը։ Ինձ հետաքրքիր է յուբկից վերև գոտկա տեղից վերև կոնկրետ չանի բոքսա պետք է տատու խփել ու տատու ցանկացած փոխարինի չի։ Ընդ չգիտեմ Քեյթը կլինի, ինչ է այդ անասուն անունը, Վիլյամը կլինի, չգիտեմ Չարլզը կլինի, չգիտեմ որ մի Եզուզում ալնի։ Իրանք ապօրինի են իշխում։
ու միակ մամլո միջոցը այսօր միջազգային արենայում, որ ուզում է կոկոլը մնա, այդ բրիտանականն է, իրանք հարգանք, բանալն է հարգանք մեր ազգի հանդեպ, դաժե այն վաղտ, որ իրանց այս դրածով աննասունը ընտրվել է, ինքը չի ունեցել այն ապորան, որը ասենք իրանք կարային ասել խոսքի Ուկրաինայում Յանուկովիչին հեռացնելուց բան, որտեվ մեր ձյաձերը Յանուկովիչ չեն, մատաղլնի Լյուբոյ ուկրաինացի Յանուկովիչ, մատաղլնի Լյուբոյ Նազարբաև, Լյուբոյ Լուկաշենկո, Սերժ Սարգսյանի ոտերին էլ, Ռոբերտ Քոչարյանի էլ ոտերին, որտեվ իրենք չկրված լակոտ անասուն տղեկ են, նամենկլատուրշիկ անասուններ, փողի մեռած հայվաններ, որտեվ իմ լիդերները շրջապատված երկիր են պահել, ու հող չեն տվել, ու չեն ծախել, իսկ իրանք անասուններ են, the opposition has been pushing for Pashinyan's resignation since the Russia-brokered peace deal took effect on November 10. They were ընդունում եք, որ it's a Russia-brokered peace deal. Խես ասում Նիկոլը ուզում է պաշտպանի the peace deal, ով է Նիկոլը? Նիկոլին հարցնող է եղել, Նիկոլը դաժե տեքստը չի տեսել աննասունի շունը, որտեվ 5 միլիարդը որ վերցրել է, իրան ասել են դու քանի որ 5 միլիարդի վրա ես նստած, այս տեքստը չես տենա, ինչ դեմը դնեմ ստորագրելու ես, ու իրա դեմը զանգեզուրել են դնելու, արդեն դրած կլնեն, ու այսօր ոչ մեկ չի հարցնում, այդ Սամայլոտ երեք, որ Երևանից Բաքու թռավ մեջը ով էր, ազգային ժողովում վերընկած անասուններ, Երեկանի Սամսոնյան, չասեմ ինչը տեր ճղում, Յանը Մարիա Կարապետյանը թրքասերը նոր էր հայտնաբերել, ինքը 2 տարի առաջ էր թրքասեր, տրանսգենդերասեր, եթե թուրք ու տրանսգենդեր ինքը կարանար գտներ բերեր ազգային ժողովի ամբիոն, ինքը вообще կայֆից կսատկեր, ինձ թվում է դու էլ կայֆից կսատկեիր, որտեվ դուք նույն կուսակցությունն եք, դուք էլ եք այս բրիտանական աղանդի ներկայացուցիչները, ինչի՞ չես հարցնում, այդ Սամայլոտի մեջ ով էր, ով էր ընդեղ? Protests have grown over the past days with demonstrators blocking traffic in various sections of the capital and also rallying in other cities. The Armenian Apostolic Church and all 3 of the country's former presidents have joined the demand for Pashinyan to step down. Ստեղ ընդունում է, որ հայ առաքելական եկեղեցին էլ է դեմ, 3 նախկին նախագահներն էլ են դեմ են առաջինը ոչ բարով դրա տիրոջ մայրիկն էլ ընդեղ. Undeterred, the Prime Minister told lawmakers in Parliament Wednesday that the nation needs consolidation in the current difficult period. Voices of different groups mustn't be mistaken for the people's voice, he said. Այս անգլերեն թարգմանությամբ անց fancy է սերվում, քիչ ամենում միացած գտալ կողեմ գլուխը, տայսենց ուղեղը, տայսենց խարրեմ չի այդտեղ աննասուն, ու թափեմ է թագու բողազը. Ինչ է նշանակում undeterred? Undeterred չի, ծախել է երկիրը, independent.co.uk. Exclusive investigative journalism, unique to the region. Oh my God. You didn't know he sold our land for $5 billion? To Aliyev and Erdogan, whom you're chaperoning through your MI6 leader, Richard Moore? Han malakes, hunaren kërfëm kotirosh mairikara. Այս ժուրնալիզմ չի, էսի այսենց այս ինվորմացիոն պատերազմը, որով հետև ասում է, նա ասաց, որ մեր ազգը, the nation, չէ կյանք, nation չի ասել, ասել է ժեղ, զբրոտ, օխլոս, հասկանում ես? Զյաբալան, են ձեր վաղտին գրաված Եգիպտոսի լեզվով, Զյաբալան, զիբիլչիների կաստան, հնդկաստան, են որ դուք սենց պուշկի վրա պատուկ կրակում եք, որ հնդիկներին էլիտային ոչնչացնեք, հիշում ես? That's not the nation, ժեղ, վարդուստյա բալոդյա կարտոլ կիսո պենտագոնի անդոն, այդ սաղ ժեղը, Սորոսի ծրեր, սաղ ժեղ են դրանք. Needs consolidation in the current difficult period. Յանամ թե այս դժվար ժամանակներում, մենք պետք է կոնսոլիդացվենք կոկոլի շուրջ, կոկոլը են տոնածառնա, Օրեստանի տոնածառի տեղ պետք է դրվի այսենց դրվծվծվի, այկո, հրապարակի մեջտեղը ու սաղ բալիկները պետք է սենց զիլինա, սենց, в лесу родилась елочка, в лесу она росла, в Турции она росла. Зимой и летом королева, ինչ էր անում, նավթով ջրում էր աննասունը, որտեղ ուղեղի բջիջները սատկել են. Այդ երբեք տեսել, որ կապիտուլյացիա ստորագրած անասունի, причем ժողովրդի հետ երբևէ չքննարկած այս կոմենկոմ անասունի շուրջ, ինչ որ բան կոնսոլիդացվի. Խոսքի գերմանացիք պետք է Հիտլերի շուրջ բան անեին, հա, տենց պետք է, հա?
ասենք Անդրանիկ Քոչարյանի տրամաբանության ինքը իրականում բանը absence of logic, բայց խոսքը էլ ինքը որ տենց ասում է, մենք պարտվել ենք, մենք պետք է ընդունենք մեր պարտվողի բլա բլա բլա, եւ ընդունենք, որ նրանք հաղթել են այս կոմենկոմ, այ անասուն պարտված խոսքով տավար ձիցավ, չգիտեմ եղջերավոր մանր կճղակավոր ինչ անասուն, հայվան ոբշեմ, այ այվան, այ անդոն Ana de vor partvel ես ու ընդունում ես, արա։ Բայց կապիտուլյանտ աննասուն, այդ որ մի կապիտուլյանտ ղեկավարությունն է հաջորդ օրը սփաթ ունեցը հելնիկա մտի պարլամենտ կոտիրոշ մայրիկ արա։ Ուզում ես հաղթող կողմին ընդունես, գյուլվի արա։ Առաջ այդ քպիականներին գյուլի, հետո ինքդ գյուլվի, դրանց ժեխալակոտները ձեր երեխեքն են, չէ։ Գյուլվի կարա, բա պարտված ես։ Nation consolidation արա դու ով ես շուրջով consolidate լինենք հետո ասում է voices of different groups mustn't be mistaken for the people's voice where's the people's voice of the 5,000 dead soldiers that were murdered on purpose because our prime minister and his wife were traitors because they sold Armenian lands and Karabakh for $5 billion to Aliyev and Erdogan because you're chaperoning Erdogan because you want to get a huge chunk of the Middle East. Specifically, you want a large piece of Iran and a very large piece of Russia. Այսինքն այն ժողովուրդը մեր լեզվամտածողությունն է, կելի սենց է պետք կարդալ British media, the most independent British media. Her Royal Majesty would like you to sugarcoat everything and hide away the reality under the blankets of police, 3 lines of police, who were standing to protect her favorite Prime Minister of Armenia from several different groups of people. We are groups of people from whom the Prime Minister needs to be protected with 3 lanes of stupid police force. Stupid Zertirosh Mairikara. Իրեք պալոսկա շարել եք, որ իրան պաշտպանեք տարբեր խմբերի հայտարարությունները չեն արտահայտում ժողովրդի ձայնը մեկը լինի մտ անգլիայի ժողովրդի ձայնը հայտարարի What are the people's voices of the Irish and the Scottish people? What do they want? Freedom and justice and independence. But those are not the people. Those are different groups. Ստեղ ուզում ենք էսի է different group-ը, այնտեղ ուզում ենք էսի է different group-ը, էսի people-ն է, էսի people-ն է, any different group-ն է, էսի էսա, any էնա, yeah, կյանք, այ աննասուն իշ կյանք, այ հայվան, independent.co.uk, not so independent after all, huh? Էսի շմի կայֆավատ, այսինքն Բրիտանյան էս աննասուններին պաշտպանում է, հասկանում եք ու այս ֆոնին է, որ ինչ են Արմենիա 2021-ը տեսել եք, մի հատ քանի այս թեմայի վրա ենք։ Այդ ով է այդ սայթը սարքել, ինֆորմացիա եթե ունեք ստեղ գրեք, ով այդ սայթի հեղինակը, ինչ որ այտենց 20 հոգու անուն է դրած հետո 50 հոգու անուն էլ ընդնելու, մեջից մենակ մատերի վրա կարամ հաշվեմ, այտենց մի 5-6 հոգի նորմալ մարդ, հա, այն մնացած աննորմալների մեջ մի հոգին բրիտանական պալատի լորդը, դուք անասուն եք արա։ Հիմա ձեզ շարունակեմ, ուրեմն, երբ որ ես կարդացի Lawrence of Arabia-ցու հատվածը հայերի մասին, ինքը շատ մեծ ինտերվյու է, հսկայական, կոչվում է անտանելի հայերը։ Ես դա կգցեմ այս նյութին, ես խնդրում եմ ամեն հայ, նստի մի հատ դա կարդա ու տեսնի ինչ է կատարվում հիմա Հայաստանում։ Ցանկալի է որ դուք դա կարդաք վաղվա կառավարության շենքի դիմաց ցույցի գնալուց առաջ։ Այս ցիտատը գրել է Ռուզան Ասատրյանը գրական թերթի հոդվածում, որը վերնագրված է մեր փրկության մերանը։ Հիմա շարունակեմ մի քանի պարագրաֆ կարդամ, այս հոդվածն եմ կցելու, ուզում եմ անպայման այս հոդվածը մինչև վերջ կարդաք։ Այս միջը ցույց չի տալի ժողովուրդ։ Հələ մի վարքյան։ Չէ ցույց է տալիս։ Okay, Արաբացին Հայերի սարավելությունները որպես բացառիկ ազգի արձանագրելով միաժամանակ հրեշավոր ծրագրեր է առաջ քաշել հայերի բնաջնջման վերաբերյալ։ Օրինակ, ամերիկացիներին խորհուրդ է տալիս հնդկացիների նման աստիճանաբար բնաջնջել հայերին, Հայաստանը զրկել բնիկներից, հեռու պահել իրենց իսկ բնական հանքավայրերից, հանքերը, հողը տրամադրել մի պետության, իսկ հայերին արտամղել այլ երկրներ։ Նորից եմ կարդում Են որ այս ամեն ինչը տեսնող, հասկացող մարդիկ են, ու վրոզի խելացի են, բայց իրանք ինչ որ տոլի ինքնավստահություն չունեք ցույցի գնալու,
Դուք ինչ որ տես տանը նստած սպասում եք թե ռուսն է գալու ձեզ օգնի, ռուսը մենակ կգա կօգնի, երբ որ թուրքը ձեզ այնքան է կոտորել, որ մնացել է վերջին մի պաչկա հայը, որտեվ իր համար այսօր միջազգային իրավական նորմերով չկա որևէ տենց պովոդ հասկանում եք, այդ պետքա ստեղծվի այդ պովոդը, իրանք մեծ համաշխարհային պատերազմի են պատրաստվում, ու հələ որ Հայաստանը այդ պրինց Ֆերդինանդի դերը հələ որ չի խաղացել, դուք պարտավոր եք վաղը կառավարականում, այսինքն ես ինչի եմ սենց վերնագրել, հա, ասել ինձ նյութ են ուղարկում այսօր, լիքը մարդիկ ուղարկել են Ադրբեջանի պարադի փորձերը, անհլեստ ես, մեր գերիների հետ վերաբերմունքը, անհլեստ ես, հələ տես ինչ է կատարվում, հələ չգիտեմ ինչ, հələ չգիտեմ, ես տեսել եմ, ինձ մի ուղարկեք Նիկոլին, Նիկոլի կնգան, զավալից արեք իրանց սաղ իմ բոքսը, ամբողջ օրը իրանց ուղարկեք այդ սաղ ուղարկեք իրանց, ու դուրս եկեք ցույցի, ու եղեք վստահ, որ ձեր դեմ գործում է բառացիորեն այս դավադրությունը, հանքերը, հողը տրամադրել մի պետության, իսկ հայերին արտամղել այլ երկրներ, Հարցազրույցն արվել է անցյալ դարի երկրորդ տասնամյակին, սակայն մեկ դար անց մեզ անկախություն պարգևելուց հետո, ճակերտների մեջ է գրվել անկախությունը, հոդվածը Ռուզանա Ասատրյանի կողմից գրվել է, հրապարակվել է հուլիսի 15-ին 2013 թվականին։ Մեզ անկախություն պարգևելուց հետո զարմանալիորեն դեռ ուժի մեջ են անգլիական հետախույզի կանխատեսումներն ու ծրագրերը։ Հայը շարունակում է օտարված մնալ իր պատմական տարածքների վրա ապրելու, նրա կենսական ուժից ու բարիքներից օգտվելու հնարավորությունից։ Հայն աշխարհի դռներն ընկած հաց է հայթայթում։ Այս ամենի մեջ ամենացավալին խաղաղ օրերին իր հայրենիքից հեռացող հայն է։ Նա այսօր հեռանում է սեփական ազգի օտարների վերաբերմունքից, որոնք ակամա իրենց անձնական շահերից ելնելով գործիք են դարձել միջազգային կառավարող ուժերին։ Իսկ կամ ահա այստեղ ահա շատ երկար հոդված է սա էլ, չեմ ուզում ամբողջը, այստեղ մի շատ հետաքրքիր պարագրաֆ կա, օքեյ։ Այո, հայերի եւ Հայաստանի գոյությունը միշտ էլ մտահոգել է արևմուտքին։ Հանքային հանածոներով հարուստ հայկական բարձրավանդակը ոչ թե եղել է միջոց հայոց պետականության հզորացման, տնտեսական զարգացման ու դիվանագիտության լեզվի կիրառման, ինչպես իրենց նավթով ու խավիարով այսօր դա անում են ադրբեջանցիները, այլ դարեր շարունակ Հայաստանը դարձել է կռվի թատերաբեմ, իսկ բնակիչները ենթարկվել արտագաղթի ու կոտորածի։ Հենց անգլիացի հետախույզի խոսքերով հիշատակված քաղաքակրթության տեսակետից ամենաբարձր զարգացած ցեղն աշխարհում պարբերաբար սրի է քաշվել, նրան վերջնականորեն իր էթնիկ տարածքներից վերացնելու նպատակով։ 1779 թվականին Անգլիայի լորդերի պալատի նախագահ Դիզրայելի որոշմամբ աշխարհագրական քարտեզներից ջնջվում է Հայաստան անունը, այն վերանվանվելով Անատոլիա։ Անատոլիա հունարեն նշանակում է արևելք, մի վարքյան մի հատ բան եմ ուզում նայեմ, ένα λεπτό, Այս անվանափոխությունը նպատակ ուներ անվան հիշողությունն անգամ սերունդների միջից վերացնել եւ կտրել էթնիկ կապը իրենց նախնիների հայրենիքի հետ։ Մինչդեռ մենք գիտենք, որ Անատոլիան, հա, ինքը գրել է հունարեն բառը նշանակում է արևելք։ Ինչ իմաստ ուներ արևելքը, արևելքի մեջ։ Հենց այդ ժամանակներից գուցե եւ դրանից վաղ մշակվեցին հայերի զանգվածային ջարդերի ծրագրերը, որոնք իրագործվեցին 1794-ից 96 թվականներ, իսկ մեծ մասշտաբով շարունակվեցին 1915 թվականին ու դրանից հետո։ Հիշենք, թե 1924 թվականին Կարաբեկիր Փաշայի հետ ունեցած հանդիպման ժամանակ ինչ էր ասել Ստալինը, այն ինչ չհասցրեցիք անել դուք, կանեն հայոց լեռները։ Այսպես Հայաստանն առանց հայերի, արևմտյան Հայաստանն այսօր այդպիսին է, թաքնված, թրքացած ու քրդացած հայերը արտաքին ու ներքին ճնշման տակ, աներգբայ է կորցրել են իրենց էթնիկ առանձնահատկությունները, օտար լեզվի ու բարքերի պարտադրանքով փոխել մտածողությունը։ Ճիշտ է, հողն իրենցն է, սակայն կեցությունը ոչ։ Ահա թե ինչու ենք մենք այսօր անհանգստացած հայոց լեզվի,
արտագաղթով եւ մեր ազգային ավանդույթների կորստով հենց մեր հայրենիքում։ Շատ հրաշալի ուրեմն հոդված է, անպայման ռեկոմենդացիա եմ տալիս, որ կարդաք։ Մի վարքյան, ես այստեղ որ հայերի կոտորածներից էի խոսում, մի վարքյան։ Քանի որ լֆիկը ու գրզոն աշխատացնում են թրքամետ ֆեյքեր, կյանքի խոսքի աղանդավորական շարժման ինչ-որ տենց բաներ են հովանավորում, ես ուզում եմ հատուկ կարդալ հայերի կոտորածների մասին խոսելիս, որ սմայլիկ է դնում, սրանք ֆեյքեր ու զոմբիներ են, Անի Հայրապետյան, դու թրքի ստրուկ ես, Անի Կարապետյան, դու թրքի հարեմի ապրանք ես, Լաուրա Լուսինե, դու թրքի եղունգի մեջի կեղտ ես, Լուզ Դադալյան, դու թրքի մազի մեջի ոչիլ ես, Լևոն Վասիլյան, դու թուրքի ախտ ես, Էդո Սահակյան, Լուսինե Մելքոնյան, Գովելինա Բանայան, շատ Գովելինա ես, դու Գովելինա չես, դու Կովելինա ես, Թուրքի հարճ ես, Գոհար Լալայան, Ռուզաննա Աբրահամյան, Սիլվա Ղամբարյան, Վիգեն Ստեփանյան, Երեկոյան Զգեսներ, Լիանա Մարտիրոսյան, Ռուսլան Աով, թուրք ես դու, թրքերի մեջ ես ընկել, ճիշտ է, Սիրան Վարդանյան, Ասիա Տիգրանյան, Ժիրայր Շահնազարյան, в общем, բացեք, Սմայլիկ դնող քանի հատ անասուն կա, 19 հատ ուղիղ անասուն, հայերի կոտորածների ծրագրավորման վերաբերյալ ու հայերին ոնց են ոչնչացնում, նստել են ստեղ լայվի տակ, սմայլիկ են դնում, որովհետև ինչ են, ժեխ են, բարև ձեզ ժեխեր, այսինքն մենք 21-րդ դարում վերա ենթարկվում ենք բնաջնջման, որովհետև բրիտանական ծրագրով մեր մեջ գործում են զոմբիներ, օխ 22 ժեղ դարձավ, շատացեք, լվիկ ջան, կնգատ հանի տնից լարիկյանք ջան, թող գնայ մի հատ սենց ադմինիստրացիանի, չգիտեմ, որ մի պատվալից եք հիմա տենց դնում, Դավիթ Գալստյան մոռացա անունդ կարդամ, դու էլ ես սրանց մեջ, այս բոլորին բացահայտեք, սիրուն, մեկը նույն օֆիսից եք, չէ գրում, այդ թուրքի վաստակներ, Այս ամեն ինչին պետքա վերջ դրվի այս շաբաթ, պետքա վերջ դրվի այս շաբաթ, 22 թուրքի վիժվածք, թուրքի ոչիլ, թուրքի կեղտ, թուրքի արտակնոցի թուղթ, հա, որի վրա նկարածա Նիկոլի գլուխը, վրան գրածա դուխով, այդ թղթի տակ դրվածա խուճուճի դեմքով մի հատ նկար, իրա երեխեքով, իրանց սաղ ընտանիքով, դուք սաղը թուրքի արտակնոցի ժեղ ապրանք եք, թուրքի արտակնոցի խոզանակ լվիկ, զոմբի ֆեյք աշխատացնող, լվիկի կնիկ, լվիկի սաղ ընտանիք ու գրզոյի սաղ ընտանիք, սաղը ժեղ աշխատացնող աննասուններ եք։ Չեք ուզում ձեր մասին սենց խոսանք, Ինչի դուք ազգային ժողովի դիմաց չեք, ինչի կառավարության դեմ չես, ուրեմն թուրքի հարճ ես, որովհետև դու պատերազմի ընթացքում, թուրքի հետ առևտուր ես արել, դու Նիկոլկա Շուշոն ու Խուճուճը փողեր եք աշխատել։ Մեր երկրում իշխում է թուրքը, իսկ խելացի հայը տունը նստել է ու մտածում է, որ ինչ-որ ուրիշ մեկը գալու է իրան փրկի, ինքը չի գնում ցույցի։ Ինքը նախկիններին ինչ-որ պրետենզիա նախկինները, չկա նախկիններ, արա, կամ հայրենիք կա, կամ չկա այդ հայրենիքը։ Ու երկուսի դեպքում էլ, դժգոհ ես այս իշխանությունից կամ էլ, դու ինքդ վեր կաց ու ճիշտ ձևը թելադրի, էդ է դեմոսը, տենց է աշխատում դեմոկրատիան։ Էդ էր մնացել ես հայոց ցեղասպանության պլանավորման մասին խոսամ Լորես Արաբիացու կողմից, ու գան ինչ-որ ժեխեր, ինչ-որ լվիկի աննասուն հայվաններ, գանստե ինչ-որ սմայլիկ դնեն։ Կամ սպայկայի ժեխերը, քո գրուզավիկներով իմ հայ զինվորների մարմինները խալադիննիկի մեջ է պահվել, որ քո խուճուճի մարդկության դեմ գործած հանցագործությունը իրա թվային ողջ արավիրքով, ի հայտ չգա դեռևս պատերազմի առաջին իսկ օրերից աննասուն, ու դու հիմա Թուրքիայից բանջարեղեն ու պտուղ ես բերում, արա, ու քո ժողովուրդը հրապարակում չի, ինչի վրա ես հույսդ դրել։ Ինչ, թուրքը գա Զանգեզուր մնացածը վերցնի, Իրիվանսկը խաստվում, սպայկայի ձեռնա թողելու գործը, հայվան, գալու հետը ձեռիցդ վերցնի, հայվան եմ ասելու բոլոր գործարարներին, ով որ իրանց ժողովրդի հետ ցույց չեն անում փողոցում, ոնց բերել եք այդ աննասունին ունենց է հելեք ու հանեք, ինչ եք լրվե տեղները, տարա, այ լվիկ աննասուն,
Ժեխ ես դու ժեխի ծնունդ ես, դու 90-ականների հետևանք ես, դու Լևոնի ստեղծած ժեխ անասունն ես։ Այնքան գեղցի ես ձեռդ երկու կոպեկ փող անգե չգիտես ոնց է փողը ճիշտ կառավարելու ձևը, որը հայրենիքդ հզորանայի անասուն։ Դու էլ են կողքդ վերընկած այդ գրզոնել։ Ձեր մանկլավիկներով ձեր թուլ եք հովարա կոտորացի վրա սմայլիկ դնող զոմբի ես աշխատացնում, այ անասուն։ Ով եք դուք վապշե։ Քո տեսակին Լևոնն է ծնել, Լևոնից ես դուս եկել, դու հասկանում ես։ Այն 90-ականների մութ ու խավարի ժամանակ, որ ոչ միտեղ լույս չկար ու ույս չկար, սաղը սպտի մերն էինք, հա։ Քոր անասուն։ Մարդիկ երեխային ունենում գնում են Մարգարյան հիվանդանոցում առաջին հարկ են տեղափոխել վիրահատականները, որ դրսից ավտոները ձմեռված սրտի կանգնեն ֆարերը պատուհաններին բռնեն, որ բժիշկները տենեն ոնց է, ինչ է կատարվում։ Իրանց մայրերի հետ, որոնք երեխա են ունենում։ Այ այտենց դիրքով, առանց ֆարերի, այտենց մթության մեջ, այտենց Լևոնը քեզ ծնել է, Լևոնը Նիկոլա ծնել, Լևոնը ծնել է այն ժեխությունը, որը ուզում է ներկայացնի որպես հայ ազգի նկարագիր, որովհետև իր կյանքի կուլմինացիոն էտապն է հասել։ Իր պապուն ոնց էշի վրա նստածրը գեղից հանել են դավաճանության համար, ինքը եկել է սաղ ազգից մորհանի։ Լևոնի պապու էշը, որի վրա իրան արտաքսել են, ու Նիկոլի պապու արտաքնոցը ճանաչում են քույր քաղաքներ, երկու աբիժնիկ աննասուններ արա, ու ես ազգը սենց քնած ուրա քո ազգություն արա, երկու չոլի մեյդանի չուչելն էլ արա, դրել են ու ազգը են բանից են անում, 30 տարի, Նիկոլը լևոնական ժեխը իր սորոսական անասություններով, 94-ի խայտարակ զինադատարը, որ գնացիր կնքեցիր աննասուն, հետո 97-ին էր ուզում Լիզբոնը բերեր կողեր ազգի կոկորտը, չթողեցինք, հիմա էլ ես հայտարարությունը, որ մենակ Բրիտանյան է պաշտպանում, այս խայտարակությունը մեր մեջքի հետևում ստորագրած, որ չունի որևէ լեգիտիմություն, չունի Նիկոլը որևէ լեգիտիմություն ստորագրելու այդ հայտարարությունը, չունի այդ անասունը, ու ավելի է դա ժապա լեգիտիմացրել առանց մեր հետ խոսելու, պատերազմը կանգնացրել է Պուտինը, որովհետև Արցախը գնալու էր, իսկ Արցախից հետո գալու էր կոնկրետ մեր վրա կար, ձեզ թվում է դե կանգ էր առնելու այդ աննասուն եզը, ձեզ թվում է փողը չի տվել արդեն Զանգեզուրի մնացած բաների համար, այն միսարներ չեն գնացել եկել, այս Լևոնի երազանքն է, նա էր սա ուզում իրականացներ, ու մենք պետք է թրկանանք Ժիրայր Լիպարիցյանի երազանքը, ձեր թաց աննասուն երազները ձեր կնանիքի վրա փորձեք այ աննասուններ, մեր երկիրը ազգ արա, քրիստոնյա ազգ ա, բարդել է Իսրայելն ու Թուրքիան է, գնացեք ձեր, չգիտեմ, մտեք այդ հարեմները, ինչ ուզում եք արեք արա, այս լպիկ աննասուններն է հետները տարեք տարեք այս փողի մեռածներին, գնա լպիկ, գեդինը լզե, հա, Սուլթանի ոտերին պաչարա, գնա ոտի ջուրը լկի աննասուն, ով ես դուն, ինչ ես դուն, շուն հայվան անասուն, թուրք է սիրում, թուրք է բիզնես անել է սիրում, գնա թուրք է հայվան, խես Հայաստանը մցնում թուրքյա, ոտև Լևոնի ժեխ ես, Լևոնի վրեժի գործիքն ես, Սյամոն Բաբայան իժո աննասունը նույն ձև, ու ես ազգը այսքան իր ուժը չհասկանա, արա երկու եթիմի շուն, եկել են երկիրը չգիտեմ ինչ են անում, իշկան Իսրայելը թրկական ժեղ կա բերել լծրան երկիրըտ կեզ կամանդվացյանի, դու նստել ես նախքին չգիտեմ ինչ, ես ինչ, են մեկը չգիտեմ բալկորը սենց առաջ տվեց, երկրորդ ավտո առավ չգիտեմ ինչ, գնացին իրան կամարը Բարսելոնից ստիպված էի գնայ բաթում, ինչ ես դիշովի բաներով իրար միս ուտելով, արա, խիեք երկիրը տալի, արա ձերն է որ տալիս եք, բա ապագա սերունդը որդ է ապրելու, թրկեր են է խոսալու, Ձաղետ British American աննասունությունների վրա սիրա արված աննասուն պրադվիտում տիներով ընչի մը բողոցում չեք արա են վաղ թեշտեր 2.5 տարի առաջ թղթի թագը դրել է գլխներիդ բան անը պետք է տեսնես ընենց են ժպտում բան շոտն ինձ ա ժպտում ժպտա աննասուն են վաղ թելել էր բողոց երեխուտ են հանել էր հենց հիմա էլ հելի Սիրիացուց ավելի լավ եք Սիրիայի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտքում են ոչնչացրել, արամեացիներ, խալդեացիներ, ասորիներ, ալավիներ, հայեր, եզդիներ, քրդեր, սաղ բնիկ ազգեր են, ում տրված է այս սաղ տարածքը։
Հրաննասուն հայվան թագույն պրավասլավի հետ պրոբլեմ ունի, շիաների հետ պրոբլեմ ունի, իրա ապորինի զավտած գայի համար հել է իչելա խաչակրած արշավանքը, որ անում է, տիրոշ մայրի կարա, գոնե թշնամու համալսարաններում սովորելուց իմացեք, որ թշնամու համալսարանում եք սովորում, որ իրա դե պտի օգտագործես, իրա սաղ գործիքա կազմը, ու հայտ հնարավոր է, ու է տլնելու է, ես չի տևելու սա, հելեն գիլը Չինաստանի հետևից եկե պարավա, պարավ չի, պարվա են բանից է, Ինչ մի վախենում եք տունը նստել են, սաղ ռոլիկներն են բանանում, տես Նիկոլիցիլը, խրանիցիլը, պատուհանը, բացիլը, մեջից զենքը պայելը, հա, վաղն է կրակելու է, որտև դու նոյեմբերի 9-ից մինչև հիմա, միա թուլի ձակի չես կարում իրա պապու արտակնոցը կողես, ունդե ջուր չես կարա քաշես, որտև այդ իջևանցի պապու կոմպլեքսների արտակնոցը, ունդե ջուր քաշել չկա, Անդե իրա սաղ դարերի, լևոնի ընտանիքի լետը, սաղ դավաճանական մաղձի մեջ, ինքը պտի խեղտվի, էդ պտի ուտի սատկի, որ պրիմայա լինյայով դժող գնա, էդ սաղ հոտերը, բուրմունքները համերը, սաղ դժողքին է պատկանում, եկեք օգնեք թող շուտ գնա, ինձ ինչ եք էդ թուրքի պարադի պատրաստության բաները իմ զենքերը դրած վրեն, խուչուշն է տվել էդ զենքերը, ասիլ եմ մի այրեք զենքերը, Պիչի, զենքերից հետո մենք հետո պետք է բանը զարդեր սարքենք, ինչ զարդ աննասուն, որ գրողի գյորմամիշն ես, էդ ինչ զարդ ես սարքելու, Հայաստանի տանկերը, Հայաստանի ամեն ինչը դնելու են իրանք ընդեց քայլացնեն ու դուք էդ օրը նստելու եք տունը, հա, հենց այդ դրսի համալսարան ավարտած է, չգիտեմ ինչ, որ 2 տարի սենց մի հատ տեսակ կար, որ սենց վրոդի ուղեղը տեղն է, վրոդի հասկանում է, վրոդի դաժե ես էլ ընենց վատ մարդ չեմ էլի, որ սենց գրում են, հա բայց իսկապես տենց լնելու է, հա բայց ինչի պետք է թուրք-ադրբեջանցու հետ հարցակվի, հա բայց ինչի չգիտեմ ինչ, ու են վախտել, իրանք հարցերը մակունցին չէին դիմում, այդ հարցը իրանք մակունցին չեն տվել, իրանք գալի ինձ են գրում Այսինքն ինձնից եք ակնկալում, այսինքն ես ավելի չեսնի եմ, չէ՞, ես նախ ոչ մի բան թուրքին տվող չեմ, ու ես նախ տեղեկացված եմ ընդ ինչա կատարվում, չէ՞, որտեղ այդ իմ գործն է, այդ իմ մասնագիտությունն է։ Մակունցը մասնագիտացված գործիքա թուրքի ձեռը։ Ու դուք այդ ինչ մի պրադվինուտի, այդ ինչ մի կոնսերվատորիա, մեդինստիտուտ, պետինստիտուտ, չգիտեմ ինչ ավարտած մարդիկ եք, համալսարան ավարտած մարդիկ եք, որ ցած մի բառ էլ ձեզ ասեմ կհանեք դիպլոմները, ասենց ես դիպլոմ ունեմ, ես իմ թեզը գրել եմ ոչխարի բրդի, լավագույն մատակարարման մեխանիզմների ենթակառուցվածքային համակարգների մասին, բան ասենց աչքերն ճպճպացնելով, especially Բրյուսով ավարտած քաղաքագիտության մեջորները, դուք вообще սատկացնող կլաս եք, հա, այնց special բան եմ էլի ձեզ ուղարկում այտենց, AUA-ի հետ այտենց խոսալ չի կարելի, իրանք այտենց իրանց մոտ բան է, splashnoy PowerPoint presentation իրանց ուղեղներում, ինչ արժի շքամա, այդ ինչ արժեք ունի այդ ձեր փոխտալ, այդ ձեր սովորելը, если դուք չեք կարում հասկանաք բանալնը, սուվերենությունը պահպանելու ու այն ձեր խալադիլնիկի պարունակության միջև կապը, Որտե դուք սուվերենություն եք հասկանում յանամ թե բրյուստիտուտ կեք բան, sorry, սաղ բրյուսով ավարտածներին չի վերաբերում, այս հորս արև, իրանք ամենավերբալն են, դրանք մեկ էլ ինչ-որ տենց կան էլ, են որ ռուս չգիտեմ ինչական համալսարան, ես ինչ, սենց էլի, գիտելիքը իրանց կողքով անցել է, իրանք այտենց հղի են մնացել իրանց թվում, ոսը սենց բան չուդեյ է իրանցից ծնվելու էլ, ինտելեկտուալ բան, շատ խնդալու եք դուք, Եթե դուք ընկալում եք սուվերենություն, սահմանադրություն եւ այլն, դուք չեք հասկանում, այդ սուվերենությունը պետք է պահպանվի պաշտպանական անվտանգության կուռ համակարգով։ Ասենք դուք որ ասում եք պաշտպանական եւ անվտանգության կուռ համակարգ, դուք կարաք այդ դաժե այդ սիրուն հայերեն բառերի բառակապակցության կողքը խոսքի դնեք Անդոն Քոչարյանի նկարը, որը ազգային ժողովում պաշտպանության անվտանգության հարցերով կոմիտեի ղեկավարն է։ Ու դուք կարաք իրանց ասոցացնեք իրար հետ։ Տեսեք, որ դու Անդոնի ռոժին նայում ես ու նայում ես պաշտպանություն, անվտանգություն, հայոց սուվերենություն։ Դու իրար հետ ասոցիատիվ բան զգում ես, ինչ որ զգում ես իրար միջև կապ, չկա, չէ՞։ Այդ մենակ հերիքա չէ, որ ինքը տես չգա, ասենք իր կատեգորիայի մարդը Կնեսետում Իսրայելի։ Մենակ կնշանակվի, քանի որ ինքը այդ սաղ այդ դրսի բաները, այդ անվտանգության պաշտպանական բան ոչ մի անտես ջոգող տղեկից է, այլ ինքը թվով ավելի շատ արաբ ոչնչացրած մարդն է։ Որտեղ իրանք հասկանում են, որ Գոլանի բարձունքները այդ 67 թվականի կանաչ գծից այնկոմ նոր վերցրած Պաղեստինից տարածքներ թեկուզ ապօրինի, այդ սաղ այն անվտանգության գոտին է, որով ինքը կարողանալու է ապահովի իր երկրի սուվերենությունը եւ լուծի իրանց գոյաբանական խնդիրը, որն է ցեղասպանությունից հետո վերականգնվելը։
Այսինքն դուք սաղը պետք է որ այդ փողոց փակելուց դմդմփու գոռալուց հասկանայիք ինչ բան է Արցախը, ինչ են ասում Արցախը Հայաստանի անվտանգության երաշխավորն է։ Արցախ չունես, չկա Հայաստան։ Դու պետք է այսօր որպես Բրյուսովի political science բան, AUA բան, ես ինձ ավարտեցի, ես A եմ ստացել, A- եմ ստացել, նեման գիրազանցիկ եմ, ես ինձ բան, դու չես հասկանում, որ երբ որ քո երկրի ոչ բարով նախագահը, որը ինքը պետք է գյուլված ու գնացած ելներ կապիտուլյացիայից հետո, հա, այտենց իրանք սիրում են այտենց մորալի լեկցիաներ կարդալ, տիպը, մենք բոլորս պետքա կոնսոլիդացվենք պարտությունից հետո, դու ես պարտվել կյանք, ես էլ կռիվը չեմ սկսել։ Ես էլ չեմ սկսել։ Ու քո Սաղմիսյանն է, որ իմ տեսակը չսկսի այդ կռիվը ջոգում, այս։ Ու դրա համար դու ինձ արդեն չես ներկայացնում, դու իմ սուվերենությունը, իմ ազգը չես ներկայացնում դրանով արդեն։ Դու ինձ տորմուզ կանգնելով իմ տեսակին։ Դու թուրքի գործիք ես։ Anyway, այս կերպարը որ ոչ լեգիտիմ է, էլի արդեն կապիտուլյացիայից հետո որևէ բան իրանք ասում գրում, այդ սաղ ոչ լեգիտիմ է, սաղ ոչ լեգիտիմ է, okay? Այս հայվան դյադյան, երբ որ գրում է Պուտինին նամակ, թե բա արի սահմանս մի հատ սենց չափենք մափենք այդ Ադրբեջանի այդ նոր սահմանը, բայց դրան զուգահեռ ուրիշ նենց բոբոդյադյա բաներ է տեղի ունենում, դուք հարց չեք տալիս, որ что-то не то с вашим восприятием бан, или политологии, вообще философии, там, истории права, государственности, бансас банер. Դուք սիրում եք այտենց, չէ՞, ձեզ թվում է, որ դուք I can speak a really good professional English բան, պապաս դասախոսին այսքան փող ա տվել, ես սովորել եմ բան, բայց okay, այդ անասունությունները, որ դուք սովորել եք, ինչ որ լոգիստիկ կապ ունեն իրար հետ ձեր ուղեղի նեյրոնային համակարգներում, դուք հասկանում եք, որ դուք վերջին մարդն եք, որ կարաք ինչ-որ պրետենզիա ներկայացնեք, որևէ պոտենցիալ նոր եկողի, в принципе, որտեվ ով էլ որ գա, ինքը կապիտուլյացիա չի ստորագրել։ Հիմա արդեն դեղից այն կողմ ենք պետք է մտածենք ով է գալիս նենց, որ այդ հայտարարության տիրոջ մայրիկը բանակցային process-ում ցուկցվանգի է ենթարկում, մի հատ պատի է խփում, ոնց որ 96 թվականին Լևոնն էր տենց նեղացած 96-97-ին, դիադյաները եկան ցուկցվանգեցին այդ ամեն ինչը, ու դուք որ այդ 20 տարվա բանակցություններից սենց, հա բայց անիրանք նենց էին տանում բանակցությունները, գիտես են Կազանի, Մադրիդյանի մեջ սենց բաներ կային, այս կոմենկոմ, այդ սաղ նրանից է, որ ձեր Լևոնը, ոնց որ հիմիկվա ձեր Նիկոլը, այդ խայտարակ թղթերն էր բանակցել, ու ինքը պատրաստում էր մեզ Թուրքին հանձնել, ու մենք այդ չթողեցինք, ու այդ ամեն ինչը մնացած 20 տարիների ընթացքում կատարվել է, որտեղ մենք չենք թողել։ Մեզ բլոկադա է ենթարկել են ապօրինաբար, մեզ հիմա բլոկադա է ենթարկում են ապօրինաբար, մեր սահմանների վրա եկել է թուրքը կուտակումը անում, ու ձեր Արմեն Սարգսյանը, ու ձեր Կոկոլիկ Փաշինյանը, ու ձեր Կոկոլիկ Փաշինյանի մեզ թուրքին ծախած աննասուն իրա կնիկը, որ զզվում եմ ես քեզ աննասուն ես դու պետք է չաուշես կուլնես։ Ու թիվ մեկ անասունն ես։ Երեք մի հատ շատ լավ իմ կողմից հայտնված քաղաքագետ գրել էր, որ Նիկոլը պատկաբլուշնիկ չի։ Вы заблуждаетесь, ցավոք տանեմ։ Այս կնիկը անգլիացիների սրտի դոբերմանն է։ Հա? Սոված պահած շունն է, որին այսպես հումուսի վրա տնիրովկա են արել, այսպես ծառից կախած այդ միսը, դա տատամներով մտնի մեջը կախվի տենց մնա։ Ինքը ավելի սոված շուն է, քան անասունը։ Այդ անասունին նա տենց կցորդ են դրել։ Խոսքի պատկերացրու նացիստական Գերմանիայի միացած մոտոցիկլետ իրանց բանակի, չէ՞ միացած դեմից է, մի հատ կողքից պրիցեպ է, չէ՞։ Այդ քշողը խուճուշն է։ Այն կողքին նստած բլնգի ասած գնաց է, կոկոլն է։ Ուր տանի նենց է գնում է։ Այս գեզուինը, որ ոչ ֆորմալ հանդիպումներ ա ունեցել Բրիտանիայի, Ամերիկայի դեսպանների հետ, էս է գնացել սաղեմիսարական ծառայություններին։ Խի կոկոլ այնքան կա, որ իր խուճուճ անասուն ինչ որ բան է ասելու, անասուն են դրանք։ Ինչ է իմը սաղ ստավկեն կնանիքի վրա դրած։ Մոլդովա, Բելարուսիա ու Նավալնու կրուգը։ Նայել եք այդ երևույթին вообще։ Դուք հասկանում եք իրանք ինչ տեսակ են ուզում կոդրեն ազգերը։ Մեր բոլոր ազգերին իրանք ուզում են կոդրել տղամարդ տեսակը կոտրելով։ Տղամարդ տեսակը կգնա կկռվի ոչ կասի, չի թողի, չէ։ Իրանք անց ղզողլան կերպար են բերել իշխանության հանձին Նիկոլի, որ ձեր նման լուրջ դյադերը զզվում են, չեն կարա դուզ գան խոսան, նման աղջիկներն են խոսում։ Այդ սա հաշվարկված է։ Ասենք Տիխանովսկայան երեք գնացել է Վաշինգտոն, հա, դուք են որ ասում եք խի Սերժը չթողեց այս կոմենկոմ, թողեց որ գնան դրանք այս ռադիոտան դուրս, այս կոմ մեծ է պետք պատկերացնել։ Դուք մի տեսեք այտենց անջատ, մենք իրանց համար անջատ չենք։
Եթե իրանք նպատակը դրել են, որ Հայաստանը պետք է գոդրվի, այս տարածքը ստեյց պետք է գնա այնտեղ, Թուրքին պետք է տրամադրվի, Տրուբեն պետք է անցնի, երկու կողքից պետք է ոչ քրիստոնյա, ոչ բնիկ եսի մինչեր ապրեն, ու իրանք պետք է գնան Իրանին խփեն։ Դու ուզում ես Սերժ եղի, ինչ ուզում ես եղի, ուզում ես Քոչարյան եղի, ուզում ես չգիտեմ, ինչ ուզում ես եղի։ Իրանք այդ անելու են, այսինքն Լուկաշենկոն հիմա վրոդիբուի կանգնածա չի թողում այս կոմենկոմ, բայց այդ աննասուն գաստրոլների է, Տիխանովկան գաստրոլների է, Եվրոպա, Ամերիկա չգիտեմ ինչ, ու սաղ տեղերում այս independent.co.uk այս իմ կարդացած, հա, Deutsche Welle, շվեյցարական մամուլ, իտալական մամուլ այս կոմենկոմ, ինքը ներկայացված է որպես լիգիտիմ ընտրված առաջնորդ։ Գուայդո են սաղ, ջոգում եք։ Մոլդովայի աննասուն կնիկն էլ, причем այդ Մոլդովայի աննասուն կնիկը հլանունը չեմ սովորել Աստվածչյանի, որը սովորում է տանուն, իրան վատ ալնելու դրանից։ Այդ դրա ու Տիխանովսկայի ռոլիկներ կա, ու մեկ էլ Նավալնու կրոգի կնանիքի, որ դնում եք նույն բաներն են խոսում։ Նույն точно նույն տեքստերը, ու նույն բաները խոճուճն է խոսում։ Սաղ նույն կանտորայցը, ու սաղ հասցեյովը։ Լոնդոնում է, նույն շենքում է, որտեղ Գազպրոմի ներկայացուցիչություն կա։ Տիխանովսկայան 3 հրավիրվել է կոնգրես, ինքը ճառ է տվել, որը ես որ սենց լսեցի, այն որ Սալժենիցինի մի հատ ռոլիկ կա է, այն որ ուզում է ամերիկյան կառավարությունը գա միջուկային զենք խփի Ռուսաստանի վրա։ Причем այդ օպշնը ինքը սեղանի վրա է։ Ռուսաստանին միջուկային զենքով կոտրելը որպես պրիվենտիվ պատերազմի մեխանիզմ այսօրվա Պենտագոնի սեղանին է։ Ռուսաստան, Չինաստան, Իրանից որևէ մեկին որ թույլատրեցիր, որևէ մեկին, այն մնացած երկուսին բռնում ես։ Այս 3-ից որևէ մեկին։ Դրա համար այս 3-ը չեն կարա չկոորդինացված ձևով, իրանցից մեկը հելնի գա մտնի Հայաստան, հայերին փրկի թուրքերից, այն մեկը հելնի մտնի, չգիտեմ, Թայվան, այս մեկին փրկի այն մեկից, այն մեկը հելնի մտնի, չգիտեմ, Լիբանան, արաբներին փրկի այս մեկից, չեն կարա։ Իրանք չեն կարա։ Տիխանովսկայան ասում է, հարգելի ամերիկյան իշխանություններ, այսինքն համ օրենսդիրին, համ գործադիրին, ես ձեզ խնդրում եմ, Բելարուս խաղաղ ցուցարարների դեմ գործված բոլոր գործողությունները Բելարուսի իրավապահ համակարգի ներկայացուցիչների կողմից հայտարարեք դատապարտելի, հա, Մարիաննա է այդ Սանդուն, մի հատ աննասուն կերպար, բանում են, Բրյուսելում են բանել, Եվրոպարլամենտի, են արևելյան Եվրոպայի, կենտրոնական Եվրոպայի երկրների, են որ սենց վապշի ես թույն մոմենտներից խաբար չեն էլի, թույն մոմենտները հենց որ մերձավոր արևելք ես մտնում, մի անգամից պարզ է դառնում, բայց բեխաբար տենց բաներ կան, speech writer-ներ կան, ճար գրողներ են իրանք, ինքը այդ որակի է, սենց էլ, մեզ գեղ, այսինքն այդ Սանդուին, որ դնում ես Բրյուսելի գեոքաղաքական մայը, բայց не Плիսецкая օրսարը, դրանց որ դնում ես ասենք Բրյուսելի բանով էլ, ինտեղ լոբիստական բանդակա тяжелая артиллерия, այսինքն կարտեզի վրա որ դնում ես, ինքը այն բաներից է, որ սենց գնում ես մի հատ Եվրոպարլամենտի լսումների, ու ընդեղ օգնականներ կան պարլամենտի անդամների, speech writer number 1, speech writer number 2, բանտած է, ու տոշն տենց են ֆունկցիաներ ունեն, number 1 ու number 2, սենց պատի տակ կանգնած ինչ-որ բաներ են գրում, էլ ինքը այդ տենց կերպար է, սենց послушная девочка, բանսն, ատենց դուր է գալիս իրանց, лицо демократии, свободы нации, բանսնց վիճակներ, էլի, հենց անասուն talking heads, в общем, էլի, խոսող գլուխներ, անասուն քյալամներ, քյարոզնոցը, в общем, մակունցը, նույնն է, սաղի մոտ այդ վիճակն է, իրենց թվում է, որ սենց ես խոսում, բան է, PowerPoint presentation ներկայացնելու corporate culture-ի մի հատված է, որ դու գնում ես interview, դու պետք է ցույց տաս, որ դու կարաս ես կաստում շլվար ձենով խոսաս, քո մեջ էմոցիաները սաղանջատած է, դու ամբողջովին նվիրված ես կորպորացիայի շահերի իրականացմանը, դու շատ խելացի հայացք պետք է ընդունես, սենց ու ասես when a truck goes from point A to point B, այդ ընթացքում մեր ընկերությունը կարա իր համար ձեռք բերել այսքան տոկոսի շահ ու այսքան տոկոսի interest, which we can of course reinvest, ու չգիտեմ ինչ, ու բնականաբար պատահական չի, որ այդ ջոգող կորպորացիաների ջոգող դյադերը այտենց բաների ժամանակ քնած են մնում, в общем, այս սրանք են։ Այդ գրուզավիկներից որ իրանք խոսում, գրուզավիկի ռուլն են իրանք, երբեմն պեդալը, երբեմն եթե բախտավոր են, գազն են։ Խուճուճը արդեն գազի բանի է հասել, էլի ինքը տենց գազի վրա սխմած գնում են Հայաստանի բնաջնջում են, ինքը այդ լեվելի է խփե բան, իր կյանքի կուլմինացիան է բանեսյանայան։ Հա, ասում է,
Այս Անասուն Տիխանովսկա, այսով է ջղայնիկ դնում, քո տիրոջ մեր ասեն, ինչի վրա է ջղայնիկ դնում, կյանքս ասենք, խուճուճի տիրում մայրիկը, դիր ջղայնիկ, դավայցե, խուճուճի Անասունը, բրիտանական ագենտուրայի գործիքը, Անասուն հայվանը, մարդը սպան, ցեղը սպան, ոչիլ Անասունը, կայֆա չէ, Էշի պոչի մազի ծերի, ոչիլը անիցային, ըտենց մի հատ խարնված կա, դավայցե դիր, Խուճուճ Անասուններ, խուճուճ ջան կարող է դու այս կյանք, հիմա ինչ չանենք, ընկել ես բրիտանական կաբլուկի տակ, հորս արև, երկիրներ ես քո կաբլուկի տակ, դիր ջղայնիկ Անասուն, թե Արսինե Խանջյանի համար ֆեյք ես բացը Կանադայից մտնից ջղայնիկ դնի, դու այվան չես սրա, ասում եմ ոբշեմ, դատապարտելի հայտարարեք այդ գործողությունները մեկ, երկրորդը, հայտարարեք, որ Բելարուսի ողջ իրավապահ համակարգը որը որևէ առնչություն ունի այդ դատապարտելի գործողությունների հետ, այսինքն հրամանի ամբողջ շղթայով, հրամանի տրվման ու այն բանը իրագործման, սաղին հայտարարում եք ինչա թելադրում ժանրը, ահաբեկչական կազմակերպություն, տալա, հասանքի չեք։ Այս նույն հեքիաթից սկսեց Իրանի հանդեպ այս սաղ գործողությունների մմզը անելու իրավիճակը, որովհետև ասենք Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ջիգեր ձյաձերը գդյատը 2013-ից մինչև 2018 յաները ԱՄՆ-ի կողմից, ՆԱՏՕ-ի կողմից ասում էին ժողովուրդ ջան, եկեք ստեղի գիլի դեմը չենք կարում, ենք իգիլին ստեղծել ենք, էսի գիլին եկել ընկելա Իրաք, Քադաֆի, չգիտեմ բանի գլուխները կերել ենք Սադամի, ոբշում իգիլին կատրալիրվեց անող չկա, եկեք ես ոբշում մի բան արեք, եկել անում էին, մեկ էլ 2018-ին Նետանյահուն ուտում այս Անասուն Տրամպի ուղեղը, որտեվ Տրամպը լիքը փողապարտ չի կարում, ինքը փագվի, ասում է մենք կփագվենք, բայց ուսած կայֆեր պետք է վառես, Տրամպը սկսում է կայֆեր վառել։ Ուսած հելնում է խոսքի 2018-ի նոյեմբերին, այն որ սենց Իրանի իսլամական հեղափոխության պահապանների պատվո կորպուսի ոբշեմ ներկայացուցիչները Սիրիա, Միրիա, այս ինչ տեղեր բան, ամերիկացի քիչ չայմա են խմում, կոֆե են խմում, իրար հետ իգիլ են Սիրիա բան տենց ոչնչացնում Իրան հետ նստած են լնում այս տղեկը, մեկ էլ CNN-ի էկրանից դուս է գալի Տրամպը ասում է այսուհետ հայտարարում եմ հեղափոխության պահապանների կորպուսը որպես ահաբեկչական կազմակերպություն բոլոր գործարքները նրանց հետ կամ այնպիսի մարմինների հետ որոնք որևէ կերպ աջակցում են չգիտեմ ռեսուրս են տրամադրում չգիտեմ ինչ գրող ու սևծավով ոբշեմ որ չայ սարքում իրենց հետ խմում այսանեյան բոլորը համարվելու են ահաբեկիչների հետ համագործակցող բլա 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 Ուտեից սկսեց արդեն դրա հաջորդ փուլը արդեն սանկցիաներն է Իրանի ժողովրդի դեմ, արդեն գնացեք մերեք, արդեն ձեզ չենք թողնի որևէ դեղորեք մտնի, արդեն դու նավթը չես կարա ծախես, այս ինչի չես կարա, ինչի չես կարա, այսքան իմն աղ դու կկու հիմար կկու քանի փոքրիկ ձակ ունես դու Իրանն ասած արա կարող ու սխալվել ես հասցեով։ Հիմար կկու կողքի երկիրն է վերևից փուճուրը։ Անդեն հիմա տես դեմ գրանդես, դա հիմար կկու չկա ու ձակ չունի քո համար աննասուն։ Հերրատը քաշի ստուց ու քաշեց Ու եկա մտավ մեր երկիր։ Հիմա այս կարտոլը ջանդամ, այդ կարտոլին պատրաստում են, որ ինքը տես Տիխանովսկայայի օտը տենց ինչ-որ ես դառնա, բայց իրանք գիտեն, որ էսի ժեխա, որտեվ իրանց պետք է մեր ներսում, Հայաստանում, հայ շրջանակներում вообще, ինքը պետք է այդ ժեխին ապացուցեր, որ ժեխը իրանից մարդ է ներկայացնում։ Դրա համար իրանք ժեխացու են տենց, հա, կոշիկի տակացու խոսքի։ Այդ սա հոգեբանորեն ուսումնասիրված արած է, քաղց տեխնոլոգիա այդ աննասունը։ Ասենք երեկել բանը, կաթողիկոսների հայ հավատքի դեմ է հաճացել, ինչի։ Որովհետև աղանդավոր աննասուն է, իրան լսողները աղանդավոր աննասուն ժեխեր են։ Ոնք ուզում են, որ դու չունես հայ եկեղեցի, դու չունես Արևմտյան Հայաստանի պահանջատիրություն։ Ես հələ հավատքի մասին ես այդպես առանձին լայվեր բան արել եմ Բայց այն իրավասու մարմինն է, որը հողերի պահանջատերի ոչ միայն կարա հանդես գա, այլ ինքը պարտավորված է, եւ որ դու իրան ոչնչացնում ես, դու եկեբան թուրքերի ուսերից հանում ես, հիմա այդ ժեխացու կարտոլ աննասունը ընդեից, դրանց մեր եկեղեցու լեգիտիմության մաման քանդում է, որովհետեւ ամերիկացիներին ու Իսրայելին պետք է, որ թուրքին բան ասող չլինի, որ թուրքը եկեբանա կազմի Ռուսաստանին, Իրանին, Չինաստանին բզբզ ես անի, ու տանք իրան փողերով կիսվեն Այդ անասունությունն է, իսկ ստեղ արդեն Տիխանովսկային ես կատակ եմ անում բան, բայց ինքը շատ լուրջ իրավիճակը հասկանում եք ու դուք մի մոռացեք, որ այդ նույն չարաբաստիկ նոյեմբերի 9-ին հանդես է եկել Բրիտանիայի գենշտաբի պետը զինված ուժերի, որը սենց տոնկի նամյոկով ռուսներին հասկացրել է, որ այս վիճակը գնալու է երրորդ համաշխարհայինի տղեկ,
ու իրանք Նիկոլ չեն, ու իրանք Օնիկ Գասպարյան չեն, իրանք Կոֆե խմող Արայք Հարությունյան չեն, Աննասուն Իժո չեն, հա, բանակի գլխից տրած Դավիթ Տոնոյան չէ, որ հայցնեց էշությունները կամ արծրուն է, կամ մի գեղեցիկ խոսք, եթե մենք հաղթենք, ուրեմն մենք կհաղթենք, ես Աննասուն բաներ չեն ասում, լուրջ ջաջիկ են, այդ ջաջելը ասած գալիս ենք պատերազմի, պատրաստվեք, դե բռնվեք, բան sense, դե բռնվեք, we're coming with a war, and we like war, բան is կոմենք, our war is just because it's for freedom and democracy, freedom, boom, democracy, boom, freedom, democracy, boom, լիքմարդ, միլիոնով այսս մերրով են սաղ, հա, այդ վիճակն է, ու իրանք հիմա Տիխանովսկայով կոնկրետ քշում են, ու այդ հոգեբանորեն գիտեն ինչ տղամարդ կանց բանակների վաբշե բաներ, այդ վիճակները ինքը սաղ թուլացնում է, մեր են ազգային ինքնագիտակցականում, որտեղ տղամարդը ասոցացվում է հողը պաշտպանող բան, հա, ինչ էր Լարա Հարոնյանը ինչ էր ասում, ագրեսիվ բադրիարքալ բանը կոնսերվատիվ պահպանողական բան, այդ իրանք պետք է ոչնչացնեն։ Այսինքն իրանք լրիվ լեզվամտածողությունը փոխվում է, գնալով թեժանում է, երեք էլ ասենք Իսրայելում Ռուսաստանի Դաշնության դեսպանը ասել է, որ հարգելի իսրայելցյան է, բաց, Jerusalem Post-ում, պրոբլեմը Իրանը չի, պրոբլեմը դուք եք։ Հզբոլան չի ձեզ սպառնում պատերազմով ու գալիս պատերազմով ձեր դեմ, դուք եք սպառնում Հզբոլային ու պատերազմով գնում Հզբոլայի դեմ։ Այսինքն մի եկի ջամարվի աղբեր ջան, մենք հասկացանք, ես սան էի բան, չի կարելի։ Այս լրիվ նույն բրիտանական մեծ պրոյեկտի այսենց շոշափուկներն են, այսենց տարածում են։ Ու քանի մենք այտենց պահում ենք այդ Նախիջևանում, փակ չեն կարում։ Դրա համար Lawrence of Arabia-ցին այնքան երկար ինտերվյու տվել, սարքած ինտերվյու է, էլի այնտեղ որ նշում է գրականագետը, որ տրոցկիստական այտենց ներկայացուցիչի հետ է այդ ինտերվյուն եղել, այսինքն դուք այն ժամանակվանից իրենք դեռ Ղրիմի պատերազմից ու ընդ որում, հա, այս էլ ֆիքս է քարտեզներին որ նայենք, Ղրիմը եւ Շուշին իրանք շատ նման են իրենց ռազմավարական նշանակությամբ ցանկացած բանակի համար, ով ուզում է տիրի մեծ մերձավոր արևելքի ռեգիոնը։ Երկուսն են։ Ոնց քարտեզը դրեք ու նայեք այնտեղ։ Ասենք այնտեղ կա մեծ ռազմածովային բազա, ռազմաբազա, Շուշիում էլ խաղաղապահներից հետո երևի եթե ով որ ընդ զորք ունի, ով որ ռազմաբազա ունի, այն էլ Կովկասը կարա, Կովկասի լյուբոյ տոճկա կարա Իրանով անի։ Շատ կարևոր է։ Ու այս ոնց ասեմ, բրիտանացի թագուհին այն վախտվա, որ չի կարացել Ղրիմին տիրանը, բրիտանական գահը, որ չի կարողացել Անդրկովկասին տիրանը, ինքը անընդհատ գալու է, անդադ փորձելու է, անդադ գալու է, անդադ փորձելու է։ Դրա համար ես որ ասում եմ ռուսների հետ ճիշտ դաշինք ու պայմաններն եմ ներկայացնում, Իրանի հետ ճիշտ դաշինք պայմաններն եմ ներկայացնում, կան հենց Բրիտանիայի ու Ամերիկայի կողմից վճարվող այսպես կոչված ազգայնականներ, որոնք սուտ կեղծիքներ են տարածում, տիպը ես Ռուսաստանի հետ ուզում եմ Ռուսաստանի, չգիտեմ ինչ էս կոմենքում, դուք անասուն եք։ Որովհետև ձեր բրիտանական նավերը հայկական լեռներ չեն բարձրանում, իսկից պետք է որ ազգը փրկվի։ Ու սուվերենության փրկվի, ու ես կարամ այդ ռազմավարական հենց ձեր կոկոլն էլ, որ 2001-ի հոդվածում գրել էր Լևոնին երկրորդելով, որ դա շատ կարևոր խաղաքարտ է, այսինքն այն հանգամանքը, որ մենք չենք թողնում Անկարայից Բաքու ցամաքային ճանապարհ լինի, ու փաստացի չենք թողնում, որ նատոյական բանակը պանթուրանիզմի պատրվակով կենտրոնական Ասիայով մի ամբողջ արշավան կազմակերպի, ընկնի Չինաստանի ջանը, դա մեծ աշխարհաքաղաքական խաղաթուղթ է։ Դա ամենակարևոր կոզիրն է, էլի մեր ձեռքին։ Հիմա Նիկոլ եկել է, այս կոզիրը 5 միլիարդով թվել է Թուրքի ձեռը։ Ու Թուրքը մեր վրա հրհռում է։ Ու մենք ունենք այս վիճակը։ Երբ որ Արմեն Սարգսյանը տիպը օй Պուտին բան, արի մի հատ մեզ սահմանազատի բան, ես չեմ ուզում։ Ես չեմ ուզում, որ Լևոնի այն նպատակը, որ սահմանները ֆիքսվեն, տիպը մենք ոչ մի վեճ, ոչ մեկի հետ չունենք, իրականանա այս փոքր տարածքում։ Ես ոչ թե ռևանշ եմ ուզում, այլ ես գիտեմ, որ գալիս է այդ պատերազմը։ Մեկ այս պատերազմը գալու է, ես ինչ որ թազա թուղթ, որ հետո հաջորդ բանակցությունը, հաջորդ պատերազմական գործողությունների этаպից հետո այդ թղթից սկսի չեմ ուզում։ Անընդհատ Լևոնը ուզեցել է, Սևրի մաման այն բանից անի։ Ղարսի Մոսկվայի պայմանագրով Հայաստանի իրավունքները այն բանից անի։ Անընդհատ ու Արցախը դրա մասին է, դրա համար ես անդադ ասել եմ Արցախի հարց, հայկական հարց տարբերություն չկա։ Երկու դեպքում էլ Թուրքի լուծումը այն է, մեզ բնաջնջի այդ սաղ Իրանով անի։
ու այն շրջանները, որ Թուրքը եկավ վերցրեց այս этаպում, նրանք բոլորը մեր ինքնաբավության, այս Լորենս օֆ Արաբիացին, որ ասում էր, հանքարդյունաբերությունը, ջրերը, այս ինչը, այն ինչը, այս սրանք բոլորը մեզ դարձնում են ինքնաբավ, ծորենի արտերը եւ այլն, եւ քուր գետի ափին ելնելու մեր ռազմավարական մղումը բավականին արդարացի։ Իրանց պետք է մեզ ռեսուրսից կտրեն, այսինքն մեզ պետք է խեղդեն։ Здравствуйте, Андрей Николаевич. Спасибо, что присоединились. Как раз готовилась читать что-то по-русски. Ուրեմն Արմեն Սարգսյանը ասում է եկեք մեր սահմանը չափեք այն ժամանակ, երբ որ Գոնզոն այսպես զեկույց է տալիս. ВС Азербайджана активно перемещаются в серой зоне у границ Армении. Об этом сообщают источники Воргонза в российских силовых структурах, не связанных напрямую с деятельностью миротворческого контингента. По их данным, пользуясь ситуацией, сложившейся после Второй Карабахской войны, азербайджанские военные пытаются улучшить свои позиции не только на линии соприкосновения с армией обороны Арцаха, но и на отдельных участках армяно-азербайджанской границы. Это связано еще и с тем, что после перехода отдельных районов Арцаха под контроль Баку, армянские службы, обеспечивающие безопасность границы, получили дополнительные зоны ответственности. Ведь условный, а где-то вполне реальный фронт между Арменией и Азербайджаном увеличился на несколько десятков километров. Այս են հատուկ պրադվինուտների համար, որ փողոցում դմդմփու եք գոռում եմ հանուն ավելի լավ ապագայի բանես կոմենկոմ ձեր ապական փոզմի շայախել, որտեվ դուք Արցախը հանձնել եք։ Այ հիմա դուք եք այս կռիվը անելու, արցախցիներին անուն դրած հայվաններ։ Пока ситуация с демаркацией границ находится в подвешенном состоянии, переговоры по этому вопросу еще ведутся, Алиев под шумок надеется оттяпать дополнительные территории Армении. На каких конкретно участках ВС Азербайджана проводит провокационное перемещение, проект Воргонзо сообщит в ближайшее время. Հիմա տեսեք, ես ինչ էլ կարդամ, ինչ վտանգ էլ գալիս է, Թուրքիան էլ ներքևից Նախիջևանից, այն մեկը վերևից այն կողմից, անի այն կողմից։ Այս սմայլիկ դնողը, եթե Անդրեյ Նիկոլաևիչից դու ընկել ես ինչ որ տենց կոմպլեքսի մեջ, ինքը դյադյա իմացի, հա, ու ես աշխատում եմ կոնկրետ հետաքրքիր գիտական խմբի հետ Ռուսաստանում ինտուիտիվ փսիխոլոգիա որպես քաղաքական տեխնոլոգիաների մշակման հետազոտման պրոյեկտի մաս, որով ես կարողանում եմ վերցնել, թե ինչքան ժեխի կծած անասուն ես դու, որը ծնվել է լֆիկի արտակնոց գնալուց, բնականաբար Նիկոլի Պապու արտակնոց ու number 2 անելուց։ Իսկ եթե չգիտես ինչ բան է number 2-ն, խուճուճի իր ջարդված պոլիպետ անգլերենով քեզ կբացատրի, ինքը դրանից լիքը ունի, այդտեղից էլ դուք ֆինանսավորվում եք։ Okay? Այդ են սմայլիկ դիր անասուն։ Հիմա ասածս այն է, այս կարդալուց հետո Не обращаю. Դիլ։ Բոլոր ճանապարհները տանում են մեկ ուղղությամբ։ Ես ձեզ ինչքան էլ պատմեմ Թուրքիայի իրական վտանգը, Իրանի դեմ հարձակման դեպքում մեր առջև ծառացած վտանգը, Ադրբեջանի ներկայացրած վտանգը, Ռուսաստանի խաղը, Ամերիկայի խաղը, Բրիտանիայի խաղը, լուծումը по-любому մեր ձեռքում է։ Որտեվ եթե մենք ուզում ենք այս անկապ կզած վիճակից դուրս գալ, պետք է բոլոր այն պաշտոնատար անձինք, դատախազ, Օնիկ Գասպարյան, ՊՆԻ վերադասների ամբողջ շերտը, ԱԳՆ վերադասների ամբողջ շերտը, նախագահ Արմեն Սարգսյան իր ապարատով հանդերձ, ազգային ժողովի Ժեխանոց Թուլեքը, հատկապես Արցախի զարդերի խանութի աշխատողը, մակունցով, կուկունցով, շուքունցով, ԼՀԿ-ով եւ այլնով հանդերձ, իրանք պետք է ամբողջովին հեռացվեն իշխանական կազմից։ Ժամանակավոր ճգնաժամային կոմիտեն կամ ազգային փրկության կոմիտեն ինքը իր վրա պետք է վերցնի այս խայտարակ վիճակում կարևորագույն բանակցություններ վարելու գործառույթը։ Դա պետք է լինի ընդհանրական ջանք բոլոր այն ուժերը, որոնք կարող են կարևորագույն լումաներ դնել բանակցություններ վարելու այնպես, որ այս կապիկների շքերթը ավարտվի ամբողջապես։ Իրենք պետք է իմի բերվեն ու ցանկացած ուժ, որ կփորձի որևէ
որևէ արշավ սկսել իրենց դեմ, ասելով որ իրանք սենց են, նենց են, այս կոմենկում են, այդ գալիս է նույն բրիտանական կանտորայից, որի կարկառուն հավատարիմներ, օրինակ independent.co.uk-ը։ Ես բազմիցս անգամներ նշել եմ, ինչպես է այս երկրների իբրև թե ազատ մամուլը, ամեն իրենց գործառույթներում, հատկապես այլ երկրներում, գործում այնպես, որ դա երբեք չհակասի իրենց պետության ազգային շահերին։ Չի կարող independent.co.uk-ը գրել մի բան այլ երկրների իրադարձություններից, որը չի համապատասխանում անգլիական հետախուզական արտաքին ծառայության ռազմավարությանը։ Ու դա շատ նուրբ աշխատանք է, որը իրականացվում է այդ համակարգումը, այդ ներդաշնակության ստեղծումը, իրականացվում է Անգլիայի ներսում իրենց ժողովրդավարական հասարակարգ ստեղծելու ընկալման շրջանակներում։ Իրենց դու չես կարող դրսից որևէ բան թելադրել, դու չես կարող դա փոխել եւ այլն, դու կարաս մաքսիմում օգտագործես ինչ-որ լոբիստական լծակներ։ Բայց ես ասում եմ, քանի որ իրենք այդպես կարող են համակարգել եւ ունենալ այդպիսի ուժեղ պետություն, իրենք իրավունք չունեն զրկելու այլ հասարակություններին, օրինակ հատկապես մեր պետությանը, նման կերպ իր ներքին ժողովրդավարական դասավորվածությունները տարբեր շերտերի միջև կարգավորելու գործընթացում։ Իսկ իրենք դա չեն թույլ տալիս, որովհետև իրենք չեն ցանկանում, որ այդպես Լորենս Արաբիացու կողմից այդքան վտանգավոր որպես բնութագրված ազգը նույնիսկ 1 միլիմետր փորձի իր գլուխը վեր բարձրացնել, գոնե 1 միլիմետր հասցնի գլուխը վեր բարձրացնի այն գերեզմաններից, այն խաչքարներից, որոնք ստեղծել են հենց այդ բրիտանացի ծրագրավորողները իրենց թուրք գործընկերների, իսրայելցի գործընկերների հետ մեզ ցեղասպանելիս։ Այնպես որ ես կարող եմ շատ դաժան բան եմ ասում, բայց հարգելի հայրենակիցներ ջան, մենք սգալու իրավունք, սգալու շռայլություն մեզ միայն պետք է թույլ տանք այն պահից հետո, երբ դուրս ենք շպրտել այս պրոթուրքական եւ բուն թուրքական բոլոր արատավոր երկրներին, ներկայացուցիչներին գործիչուհիներին մեր պետության ղեկից։ Դրանից հետո եկեք սգանք։ Հիմա չի կարելի։ Հիմա պետք է պատրաստվել վաղը գնալ, լիրավ պահանջատել քո հայրենիքի յուրաքանչյուր միլիմետր հողի համար, յուրաքանչյուր միլիմետր հողի համար, կանգնել կառավարության շենքի դիմաց ու սատկացնել այդ տարականիշի, այդ բլոճի, ու այդ բլոճի այդ ներհյուսված ամբողջ այդ համակարգին։ Եթե չեղավ, ոչ թե նախկինը չի գալու, թուրքն է գալու, կամ ձեր, եթե դուք այտենց մտածում եք, թող ռուսը գա, կգա, բայց թուրքի կողմից մեր երկիրը ավերակ դարձնելուց հետո միայն ինքը կունենա նման իրավասություն։ Շատ լավ հասկացեք, ինչ է դրված կոնին։ Շատ լավ հասկացեք։ Ես ցանկացած հող չհանձնող հայրենիք պահող էլեմենտ գերադասում եմ լյուբոյ այս շպանայից։ Ու դուք, որ իրեն բերել եք իշխանության, ամենավերջին մարդն եք, որ կարաք պրետենզիա ներկայացնեք։ Իսկ եթե շատ եք ամաչում, որ 2.5 տարի առաջ գնացել եք այս ապուշին օգնել եք ու հիմա պրոստը ամոթից գետին եք մտնում, մենք իրապես հիշաչար ու ազգապառակտիչ չենք։ Մենք ի տարբերություն ձեր գործած հանցանքի չենք տարանջատում սև ու սպիտակի։ Տարանջատումը մենակ կլինի նրանց հանդեպ, ովքեր հանցանք են գործել, պետական դավաճանություն, մարդկության դեմ հանցագործություն, մեր զինվորների մահվան ուղղակի պատճառ եւ առիթ են դարձել։ Դուք իրենց հետ մի ասոցացվեք, տանը նստելով, ոչինչ չանելով։ Եվ ասելով, դե որ Նիկոլն էլ թող չլինի, ես իրա կողմից չեմ, բայց անընդդիմությունն է թող չլինի, ես իրա կողմից չեմ, դու պալուբոմու այդ երկու ռասկլադով էլ ստացվում է դե ֆակտո, որ դու թուրքի կողմից ես։ Ու այսօր էտա, դու թուրքի կողմից ես, թե հայրենիքի, էտա դրված։ Ու վաղը առանց վախի դուս եկեք, ու ոստիկաններն էլ միանալու են, որտեվ բոլորը հայ են, մենակ թուրքը չի միանա, մենակ թուրքը չի միանա։ Ու որ հաջորդ անգամ ես independent.co.uk բացեմ, ու իրանք ասեն, որ Armenians made a democratic choice for a new temporary government. Ու վсё. Թե ինչ կանի այդ government-ը, вообще իրանց վեճը չի, ու իրանց գործը չի։
Այսքանը, sorry, որ sense երկար եմ խոսում, բայց ժամանակը թք ու գնում է Զանգեզուրը։ Մենք չպետք է դա թողնենք։ Այսքանը, ձեզ մաղթում եմ շատ լավ, շատ իմաստավորված գիշեր, անվախ, անհուսահատ, հայրենիքը մերն է, բայց թուրքերի ձեռն է։ Պապաս գնաց ցույցի, որ ապացուցի։ Գնացեք ու ապացուցեք։ Շատ եմ սիրում ձեզ, շատ եմ հարգում, մերսի, որ ստեղ եք ու դիմանում եք իմ երկար լայվերին, լայվերը ինչ երկար է, ջիգարը շատ է դրա համար։ Պաչիկներ, բարի գիշեր։